Բարև ձեզ։ Այսօր եմ Շուշանի երգով սկսում։ Սիսական ջոկատի հրամանատարն է գրել բառերը երգի։ Շատ բարևներ ձեզ, բարև ձեզ։ Այսօր նորից զանգն է հնչում զանգ աշխարհի Երին եղբայր բազուկը մեր գերնիկ մեր պայքարի Մեր քույրերն ու եղբայրները կանչում են մեզ հեռվից Եկել է ցույց զանգն է խփում պատերազմել նորից Բարևներ ձեզ, բարև։ Մարենք, ասիգա մարենք, մարել են ասում անջատելը, մարեցինք պրծանք ես երաս դր։ Okay, գնանք ստեղ, այս մեկ միացնենք, общем, voilà, perfect, everything set, բարևներ բոլորիդ, ողջույններ, երեկ մենք տելեգրամում փորձեցինք իմ չատ խմբում, տենց խումբ եմ բացել, փորձեցինք այնտեղ ոչ չաթ անել ու այս տենց մեթոդին ծանոթ չեմ ձայնագրել, պարզվա պետքա ձայնագրել, շատ հաճելի երեկ մեզ հյուրեր եկել Շուշանա Պետրոսյան, իր լավ երգով, շատ ոգևորեց բոլորիս, երեկ շատ կարևոր թեմաներից խոսեցինք, ինչի համար բոլորից շնորհակալ եմ, մինչև ուշ գիշեր, մնանք էլ էր շարունակվելու, ընտիրեր, հիմա ես տելեգրամով էլ միացրել, բայց միայն այդ լսելու ռեժիմով, Ես այս թեմաների մասին կխոսեմ, հետո ես այդ ռեժիմը կբացեմ ու մենք կարողանանք իրար հարցեր տալ, շատ ողջունում եմ ձեզ, ես որոշել եմ, ինչպես որ բազում անգամներ նախկինում էլ ասել եմ, ես ընտրություններով չեմ զբաղվում, երեկ էլ ինձ հարցեր էին տալիս, իբր թե ես ինչ ուժի մասին, ինչ ես մտածում, են ինչ ուժի, ես ավելի ռազմավարական սպառնալիքների, այսպես գնահատականները տալով եմ տարածաշրջանի մասին դատում և գտնում եմ, որ միմիայն այդ
Здравствуйте, Лիկա ջան, здравствуйте, շատ մերսի։ Եվ ես գտնում եմ, որ կրկին մենք այդ պերսպեկտիվան կորցնում ենք ու շատ է նմանվում կրկին Արցախի նախագահական ընտրություններին նախորդած ժամանակ շատ է նմանվում հիմա Իրանում են ընտրությունների պատրաստվում եւ գտնում եմ, որ դրանք են կարեւոր հարցերը եւ քանի որ մեր ամբողջ օրը ցավոք սրտի այս թաթալաբազների իշխանությունը քաղաքականություն ասվածը սարքել է փողոցային մի այսպես չգիտեմ ծառերին կպած ծամոն ասեմ չգիտեմ այնտեղ ավելի տեղ բաներ կա չէ փողոցներում այդ մակարդակի է իջացրել բերել լցրել է Facebook ժեխացրել է այն գեղցիացրել է այն ինչ որ կոչվում է քաղաքականություն որը կապված է քաղաքակրթություն բառի հետ, գալիս է պոլիս բառից, քաղաքներից, այսինքն պոլիտիայից քաղաքակրթություն եւ պոլիտիկի, այսինքն այն ինչ որ պետք է ավելի բարձր ու դասական ոճի որոշակի ստանդարտներ ունենա, բերել դարձրել է փողոցային խուժանի բերնիծամոն, դա բնականաբար հստակ մշակված տեխնոլոգիա է, գունավոր հեղափոխությունների ժամանակ այդպես է կատարվում, պետք է դեգրադացվի, դեհումանիզացվի, այսպես կոչված, այն հասարակությունը, որտեղից ուզում են գեոքաղաքական որոշակի շահեր, օգուտներ քաղել այլ պետություններ, եւ որքան դու շատ ես թուլանում, որքան շատ ես դեգրադացվում, այնքան շատ են աճում նրանց այդ շահերը եւ այդ օգուտները, որ նրանք քաղում են։ Այսօրվա հիմնական լրահոսը, որ ես նկատեցի Facebook-ից էջում եք տեսել Telegram-ումս էլ, ինձ շատ է հետաքրքիր, որ շատ մարդիկ ինձ գրում են, ինձ ընդունիր քո ընկերների մեջ, ես չեմ կարող կոմենտ գրեմ, չգիտեմ, այս կողմ, այն կողմ, ինձ ասա, ես այս կողմ, այն կողմ, հետո ավելացնում եմ, հետո իրոք այն թեմաները, որ ես դնում եմ, որոնք կարևոր են, որոնք ես այդպես եմ մտածում, ես ոչ մի քաղաքական կուսակցություն չեմ հարում, որտեղ ես գտնում եմ, որ կան գլոբալ օրինաչափություններ, որոնց մասին պետք է հստակ տեղեկացված լինեն այդ մյուս ուժերը, եւ դա աշխատանքի կեսն էլ չի, աշխատանքի հաջորդ կեսը, հաջորդ մասը, 3 մասի կարելի է բաժանել, առաջինը դա տեղեկությունը, ինֆորմացված լինելն է, երկրորդը այդ տեղեկությանը ճիշտ աշխատելն է, եւ երրորդը որ բխում է առաջին երկուսից, ունենալն է այնպիսի թիմ, որը կարողանում է օբյեկտիվորեն դա իրականացնել, առանց խաթարելու վերոնշյալ այդ պոլիտիկի, այսինքն ճիշտ քաղաքականության կանոնները, այնպես որ հասարակության ներսում պառակտումներ, ջրբաժաններ չառաջանան եւ ուրեմն այսօրվա այդ ամբողջ այդ լրահոսը ներքաղաքական, այդ չգիտեմ ինչի, ես տեսա մարդիկ, էլի ես համարելու եմ ընտրությունները օվերտոն, ասել եմ ասում եւ կասեմ, ես գտնում եմ որ այս բոլոր սեթեվեթանքները այս վալս պարելը այս դավաճան տխմար տզրուկ անասունի հետ, причем վալս են պարում շատ տգեղ մարդիկ եւ վալսից եւ ռիթմից եւ ոչինչից չհասկացող մարդիկ, առհասարակ մեր շահերից չի բխում։ Ես չեմ գտնում, որ Օնիկ Գասպարյանը չէր կարող այս ապուշին հեռացնել, ես չեմ գտնում, որ նոյեմբերից մինչև հիմա այդպիսի հնարավորություն չի եղել շտուրմն բրայց, այսպես ասած, այդ անասունի, չգիտեմ որտեղ որ գտնվում է ռազմական տրիբունալի ենթարկել։ Ես մնայուն այս կարծիքին եմ, ես գտնում եմ, որ ինչքան այդ process-ը դանդաղում է, ուշանում է, մանիպուլացվում է, այնպիսի ելքով ընդ որում որ կամ այս անասունը կարող է հեռանալ, փախչել, գնալ, իր համար ապահով միտեղ վեր ընկնել, ապրել, լավագույն դեպքում, այս իրադարձությունների զարգացման ներկայիս փուլում ինչպես որ կարող են գնահատել, վատթարագույն դեպքում, քանի որ իր մեջքին կանգնած են բոլոր թուրքական, բրիտանական հետաքրքիր տեխնոլոգիաները, տարիներով մարզված սորոսական տեխնոլոգիաները, ամեն ինչ կանի, վերազգի գլխին, որպեսի ինքը երկարացնի իր իշխանությունը այս երկրում, ինչեւ որ Սյունիքն էլ հանձնի, այնտեղ չգիտեմ, իր վազքը խանձտվել, չգիտեմ ինչ ապուշություններ, նույն կերպ ինչպես ինքը վարվեց Արցախի հետ, նույն կերպ ինչպես որ Դավաճան Արայք Հարությունյանը, որը այսօր գտնվում էր Երևանում եւ ոչ մեկ նրա ճանապարհը չէր արգելափակում, խոստումներ էր տալիս, պլաժներ էր խոստանում արցախցիներին, մոռացել էր ասել, որ դա չէր լինի սուվերեն Արցախի տարածքում, այլ կլինի Ղարաբաղի ինչ որ մի մարզ, որը կլինի Ադրբեջանի կազմում եւ եթե իրանց խելոք պահեն այդ ողջ մնացածներն ու խելոք մնացածներին կարող են թույլ տալ, որ իրանք երևի գնան այդ Կասպից ծովի նավթային պլաժներում լողալու կամ մաքսիմում ինչ որ տենց պարավոզիկով գնան հասնեն Անտալիա ու տենց լողան։ Այդ նույն ստերն ու կտերը նրանք
օգտագործում են, իրենց տեխնոլոգիաներով ներկայացնում են հասարակությանը, ժեխացնում են, ապա մարդկայնացնում են, դրա դիմաց կանգնած անդիմադիր ուժերի մի հավաքածու, որը երեք ես քննարկել եմ այդ voice chat-ում, շատ շատերը եք այդպես քննարկում, մենք հասկանում ենք, որ նրանցից մեծ մասը փաստորեն անկարողունակ են, տեսնեք ամսի 28-ին ինչ է լինելու, բայց դրա ամենապայծառ օրինակը այսօրվա լրահոսում նա էր, որ ինչ էր ասել ԲՀԿ-ի բանը մի падգամավոր, ես որ չեմ կարող մեկին տենց ընդունեմ, անուններն էլ հետն եմ մոռանում, մի վարքյան, մեղք չի էլի, որ տեսնեք այդ լկտիության աստիճանը, եթե ԲՀԿ-ից եք մի նեղացեք, որովհետև պետք չի լկտիանալ, այսինքն դուք ձեր ուրույն դերը խաղացել եք այն ամենի իրականացման գործընթացում, որը տեղի ունենում հիմա Արցախում եւ Հայաստանում։ Դուք ինչքան էլ մատը տնգեք ու այդ յեթիմին ասեք, մեծարգո պարոն վարչապետ, իսկ դուք չեք գտնում, որ բլա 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 ազգային ժողովի պատերի ներսում դուրսում գալիս եք մեր մոտ կանգնում գողորում եք, հանրահավաքի հավաքվածների մոտ գոր, նա դավաճան է իսկ կոմենկով, այդ դավաճանությունը դուք եք թույլ տվել, որ նա իրականացնի, okay? Ու սենց, ինչ էր գրել, Ծառուկյանին հնազանդեցնել հնարավոր չէ, ես իրանց ձենով եմ կարդում, դուք ես ձեներով եք խոսում, ֆորս մաժորային իրավիճակի դեպքում 17-ի ձևաչափն ամբողջ ուժով նորից կվերագործի, Միքայել Մելքովյան, իհակյանք, այս 17-ը գործիք է և այդ մարդիկ ովքեր հավաքվում են և գոռում են վրեժ նոյեմբերից, ձեր չրզկված կուսակցության համար գործիք են, То есть այդ փեդա, որ պետք է բերես այդ աննասունի վրաս այս թափտաս, դուք եք որոշելու, երբ ենք մենք իրանցից ձերբ ազատվելու, որտև ամեն մեկիդ այս սքարանոց հետույքները աթոռ են տենչում, ոյ չի կարելի այդպես խոսել ձեր մասին, վայ կներեք, դուք հիմա տենց քաղաքակիրթ ձևով կարելի է միայն ձեր հետ խոսել բան կամ ձեր մասին, really? Այդ նույն ձևով Ամերիկայի Միացյալ Նահանգները հայոց եղեռնից 100 տարի է Այսինքն շանը վախեցնող փայտ է պատրաստել, երբ իր շահերից բխում է, դուրս է գալիս, Թուրքիայի աչքերին այսպես թափ է տալիս, մի քիչ վախացնում է, հետո էլի փայտի կտանում դնում է դարակը։ Էդ եք դուք մեր հետ արել, հասկանում եք արա։ Ու ես իրանց ինչ որ բանի տեղ դնեմ ու ասեմ, որ սա արտահերտ ընտրությունների, չգիտեմ ինչ որ էտապ է, մի հատ իրենց պետք քննարկենք։ Այս է միակ ձևը, որով պետք է ձեզ դասական քաղաքականության տեսանկյունից քննարկել։ Այն ու որ ասում եք կլասիկ ցավը տանեմ, ես ձեր կլասիկ ցավը տանեմ, որտեղ դու կլասիցիզմից սատկած եք արա։ Այս ինչ վիճակ է։ Այս քոարևին տիպը Նիկոլ ինչ պայմանավորվել են կետերը, թե չսա 17-ին կգնանք կմիանանք, եթե կմտածենք մի հատ մենք ամսի 28-ին ընդեղ լնելու ենք, որտեղ մենք հենց այդ փրկության կոմիտեի ձևաչափի մեջ ենք, ինչ ձևաչափ։ Փրկության կոմիտեն, երբ որ բստեց, ասեց, որ ժամանակավոր կառավարություն, դա դասական քաղաքակրթական կանոնների տեսանկյունից նշանակում է դուրս ես գալիս, ասում ես ես եմ ժամանակավոր կառավարությունը, որովհետև այլ դասական կապիտուլյացիայի կանոնների համաձայն կա պրոտոկոլ կա այդպես, սպայական անձնակազմի համար, գերագույն գլխավոր հրամանատարների համար բոլոր նրանք, ովքեր իրենց գործողություններով հասարակությունը, պետությունը, ազգը բերել հասցրել են պարտության, իրենք ինքնաբացարկ են հայտնում։ Այսինքն հերիք չի նրանք աննամուս են, դաբլ այդքան աննամուս դուք եք արա, ու մենք մեզ շաշի տեղ պետք է դրենք, դուք եմ մեզ պետք է հաթաթատամ, ես քեզ պետք է հաթաթատամ, ես եմ դեմոս արա։ Ու ես դեմոկրատիայի եմ պահանջում, այդ նշանակում է դեմոսի ասածով կառաջնորդվես։ Ժեխես մանգալի, գնա կոկոլի հետ ցույց արա, լիքը գրզոյսախ ժեխերը, ձեր ժեխերն էլ հետը կբերեք կլստեք, այդպես կկանգնեք ձվի գնից մասին հեքիաթներ կպատմեք։ Իսկ եմ որ Օնիկ Գասպարյան այս ամեն ինչը վրոդիբու չի հասկանում ու չի ջոգում ու եսիմ ինչ։ Ուղարկել է դիմում վարչական դատարան, այսօր վարչական դատարանը չի ընդունել դիմումը։ Հետո Օնիկ Գասպարյանի փաստաբանը ինչ անելու բողոքարկելու ու ես ձեզ անվանեմ ինչ որ այդպես դուք քաղաքակիրթ ու չգիտեմ անցնցում դա է ցնցումը դուք այդ անչափահասությամբ այդ անընդունակությամբ այդ ձեր արածը 2018 թվականի որ պետություն եք քանդել ու շարունակում եք զորբա աննամուս լակոտի պես շարունակել այդ մերժին սերժին թալանչիների չգի այս յազություն այդ պոպուլիստական զարրազան այդ նիկոլիզմը օգտագործել ու շարունակել քաոսը աբսոլյուտնը չմտածելով ինչ է կատարվում տարածաշրջանում
Այդքան մարդիկ, որ ասում եք, ան էջդ բաց ուզում եմ կոմենտ գրեմ, մտնեմ չգիտեմ ինչ։ Այսօր ամենաքիչ լայքերը գիտեք, որ նորությունն է հավաքել։ Որ իմ մոտ սենց ես ստատիստիկա եմ անում։ Եվ որ Իրանը հրապարակում է կոնկրետ տվյալներ, փաստարկներ, ինչպիսի կուտակումներ են թուրքական զորքի եւ սպառազինության հայկական սահմանի մոտ, այն եռանկյունը, որ իրենց համար շատ կարեւոր է Արցախի Թավիշի կողմից տանուլ տված պատերազմից հետո։ Հայաստանում նստել են, այս մի կողմ ասում է Ռուսաստանն էր մեղավոր, եկավ տարավ, այն մի կողմ ասում է արևմուտք ուզում էր մեզ սենց աներ։ Դուք եք մեղավոր, արա։ Հայկական շահը որտեղ է։ Իրանը ներկայացրել է այդ փաստարկները, ասում է շատ-շատերը դել ես հիշում եմ ինչ էնտուզիազմով կիսվեցիք այդ նորությունը, մի հատ նորություն կար անցյալ շաբաթ, Իրանում Հնդկաստանի դեսպանը հայտարարել է Հայաստանի ռազմավարական կարևորությունը հյուսիս-հարավ ճանապարհը ապահովելիս, որպեսզի իմенно հայեր այդտեղ ապրեն։ Որ հույները գոռում են, ֆրանսիացիները գոռում են, ռուսները գոռում են, պարսիկը գոռում է։ Բայց չէ, հայ գալիս է իմ Telegram channel ասում է դու տեսել ես ծռերի ես ինչ նյութը դնում է մի հատ դավաճան անասուն դեսպան նախքին, որը ուրիշ երկրի քաղաքացի է դարձել, արա պատյանի ռոժն է դնում, ինչ որ եզություն է հաճացել։ Դուք եք եզություններին նայում, դա կոչվում է Օվերտոնի պատուհան։ Ուրիշ երկրի քաղաքացիությունը վերցրած այլ երկրի բանը դեսպան ա եղել, այլ երկրի քաղաքացիությունը վերցրել է երեխեքին տվել անդեա պահում, ոչ պատերազմ մասնակցել է, ոչ բան, իրենց սաղ թայֆեն չի գնացել պատերազմի։ Նստած լացենելու մեջ չթողեցին գնանք պատերազմ, oh my god, գնանք նախապես նստեք, ընդ հենց սկսել դուք այդտեղ ելնեք, ոնց է թուրքական առաջին պետական ալիքը գնացել նստել էր հարցակումից առաջ, ես լայվեր էի արել, պատմում էի, ոնց են գալու խփեն։ Դուք էլ ասում եք, չէ, դες բան չի լելու, դες բան չի լելու, սաղ։ Բերել եք այդ հարցերն եք տալիս։ Ինչ է ասում Իրանը, որ գեոքաղաքական այլ փոփոխություններ այս տարածաշրջանում, որ արդեն իսկ ինքը համարում է իր կենսական շահերը, նա թույլ չի տալու։ Ու կապ չունի, կոկոլնա նստած, պոկոլնա նստած, չգիտեմ գրողուսև ջանդամնա նստած, որ եզի հայվաննա նստած, որտեղ իր ռազմավարական մաքսիմը նա է, որ երբևէ ռազմական գործողություններ նատոյական, պրոնատոյական, սեմինատոյական, մերձ նատոյական, ստոր նատոյական, ենթանատոյական, վերանատոյական որևէ գործողություն իր տարածքում բուն Իրանի Իսլամական Հանրապետության տարածք չպետք է մտնել։ Այդ դոկտրինան ընդունել է 80-ականների Իրան-Իրաք արյունարբու ահավոր զզվելի Ամերիկայի հերթական ծրծամ տված իր եզի ժպիտ հայացքով պատերազմից հետո։ Եվ այդ գործում իր դերակատարությունն է խաղալու Թուրքիան, եւ Իրանը եւ Թուրքիան գնում են դեպի հակամարտություն։ Եվ այդ հակամարտությունը արդեն իսկ արտահայտվում է շատ թեժ կերպով վերսկսված 17 ամիս հանգիստ էր Սիրիայում հարաբերական։ Նորից բուրն ռմբակոծություններ, իմенно իրանական պրոիրանական ուժեր պարունակող վայրերում կրկին տուժում են քրդերը, կրկին տուժում են տեղացի փոքրամասնությունները, նույն թափով վերսկսված Իրաքի հյուսիսում քրդերի եզդիների դեմ հարձակումները, որոնց մասին լռում է Իրաքի պաշտպանության նախարարը, որի լռությունը ձեռք բերելու համար 2 ամիս առաջ այնտեղ պաշտոնական մեծ շուկով այց էր կատարում Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը, ինչպես նաև Չավուշօղլուն, ինչպես նաև Էրդողանը դրանից հետո, բայց խնդիրն այն է, որ այդ պաշտպանության նախարարը Իրաքի այսօր գտնվում է Երևանում, հանդիպում է անցկացնում Յեթին Վաղոյի հետ, գնում է արտգործ նախարարություն։ Մեր արտգործ նախարարությունը ոչ մի արտգործ նախարարի հետ մինչև նորմալ հանդիպած չկա տարածաշրջանային, հասկանում եք, պատերազմի այդ նոյեմբերի 9-ի խայտարակությունից հետո։ Բացի այն կզողական ակտերը, որ պետքա ստորագրեն Լավրովի ու չգիտեմ ում հետ, ուրիշ բան չի եղել։ Գալիս է այն նախարարը Իրաքի, որի հանդեպ ոչ այդքան դրական են տրամադրված Իրանում։ Իսրայելը հստակ օրակարգ է մինչ այդ ներկայացնում, որ ինքը հետամուտ է լինելու մինչև վերջ ամբողջ օղակը Իրանի շուրջ
Սեղմել։ Այդ իսկ պատճառով այնինչ կատարվեց Արցախի հետ, այնինչ կարող է կատարվել Հայաստանի հետ եւ մասնավորաբար Սյունիքի հետ, Իրանի համար այսօր իր օրակարգի թիվ 1 խնդիրն է։ Որտեվ նա մնացյալ իր սահմաններում, հա Աֆղանստանը լինի, Սաուդական Արաբիա, Օմանը լինի, Իրաքը լինի, Սիրիան լինի, ինքը կարողանում է հետ պահել, այ որ իր սահմանը չանցնի, այդ ամբողջ ապուշությունը, որը տեղի է ունենում։ Ինքը չի թողնելու, որ այստեղից իրեն եւս օղակի մեջ գցեն։ Ինքը ունենա կենսական ճանապարհների ամբողջական փակուղի։ Ինքը այդպես էլ հայտարարում է, ու ինքը վերցանում է Արցախյան պատերազմը այն տեսլականով, որ ինչպես որ նախագահական Ամերիկայի Միացյալ Նահանգներում նախագահական ընտրություններից առաջ սկսվեցին այդ գործողությունները, այնպես էլ հիմա, երբ որ հունիսին ընտրությունները տեղի ունենալու Իրանում, դրանից առաջ են Դրա նախաշեմին են ցանկանում նմանատիպ գործողություններ իրականացնել արդեն Սյունիքի դեմ։ Եվ նրանք շատ հմուտ հիմա եւ բանակցություններ են վարում, բոլոր ճակատներով, բազում անգամներ եմ ներկայացրել, գնում են թե բաց, թե փակ բանակցություններ, հատուկ էմիսարների միջոցով, եվրոպական պետությունների միջոցով, որոշ դեպքերում հանդիպումներ են տեղի ունենում Հորդանանում կամ Լիբանանում։ Իսրայելը իր հերթին առանձին հատուկ աշխատանքային խումբ ունի ներկայիս Բայդենյան թիմի հետ, որը գործում է երկու պետությունների ղեկավարների ազգային անվտանգության խորհրդականների մակարդակով։ Առանձին Իսրայելը, առանձին Իրանը, եւ ես վաղուց ներկայացրել եմ միջուկային համաձայնագրի հանդեպ երկուսի ներկայացրած հավակնությունները եւ չեմ ուզում այդ բոլոր մանրամասների վրա գնալ։ Բայց ինչպես որ այս գունավոր զարազան, որ եկավ Հայաստան եւ կապ ուներ, ուղղակիորեն կապված էր այդ միջուկային համաձայնագրի ուղղակի այսպես ցնցումային մանիպուլյացիայի հետ Տրամպի վարչակազմի կողմից, ուղղակի sense վերցնես մի ժամվա մեջ դուրս գաս այդ համաձայնագրից, այնքան միջազգային նորմեր խախտելով, առհասարակ հաշվի չնստելով տարածաշրջանում գործող շատ թույլ, բայց գործող բալանսի մասին դու առհասարակ չմտածես դու Պարսից ծոցի երկրներին ինչ վտանգ ես ուզում, ինչ վտանգի առջև ես կանգնեցնելու, դու որքանով ես ավելի վատթարացնելու Եմենում իրավիճակը, որքանով է վատթարանալու Սիրիայում պատերազմական իրավիճակը, աբսոլյուտ անպատասխանատվություն, բնականաբար օգտագործելով Թուրքիային, բնականաբար Սիրիայի դեմ եւ հատկապես Սիրիայում պրո-իրանական ուժերը կառավարելու նկրտումներով, բայց Էրդողանը լինելով Էրդողան օգտագործում է բոլորին հանուն այն մեծ հսկայական տեսլականի, որը կոչվում է Կարմիր խնձոր, որպես ինքը մաքսիմում օգուտ քաղի։ Եվ տարածաշրջանը ամբողջովին խոսում է մաքսիմներով։ Իրանի մաքսիմը ոչ մի պատերազմ իմ տարածքում մեկ, երկրորդը բոլոր նատոյական, պրո-նատոյական, մերձնատոյական ուժերը, ներառյալ ահաբեկչական խմբերը, հատկապես մուսուլման եղբայրների գաղափարախոսության, բոլորը պետք է դուրս գան տարածաշրջանից։ Իսրայելի մաքսիմը, ինձնից բացի, ոչ ոք չի կարող այս տարածաշրջանում ունենալ որևէ միջուկային զենք կամ այդ զենքին հասնելու որևէ տեխնոլոգիաների հմտություն։ Երկրորդ մաքսիմը իմ սահմաններից դուրս գտնվող հատվածներում ես իրավունք ունեմ անվտանգության գոտիներ ստեղծելու, որը Գոլանի բարձունքներն են։ Եվ երբեմն նույնիսկ իմ սուվերենությունը այնտեղ հաստատելու, օգտագործելով լկստված հարաբերությունները փեսից փեսապորտալարով, ասենք Տրամպի վարչակազմի հետ։ Թուրքիայի մաքսիմը, եթե ես այսքան ծառայություններ եմ մատուցում ձեր ՆԱՏՕ-ին եւ ապահովում եմ ձեր անվտանգությունը, ես միակն եմ, որ ձեզ փրկում է այն փախստականներից, որոնք առաջանում են իմ ռմբակոծության պատճառով, որոնք ես իրականացնում եմ ձեր խնդրանքով, որովհետև դուք ցանկանում եք, որպեսի արևելյան միջերկրական գազային նավթային ռեսուրսները մտնեն Եվրոպա շատ էժան գնով, այնպես որ դուք ստիպված չլինեք միայն Ռուսաստանից գնել եւ կարողանաք էներգիայի աղբյուրների դիվերսիֆիկացման շնորհիվ ունենալ ինչքան կարելի է էժան ռեսուրս, քանի դեռ դուք կառուցում եք ձեր ալտերնատիվ էներգիաների անցման 2050 թվականի տեսլականը այնպես, որ ձեր քծի գրպանները շատ չտուժեն։ Չկան սրբեր, այսինքն որ երկիրը վերցնեմ, Սաուդական Արաբիան հարցնեք, Էմիրատները հարցնեք, չկան սրբեր, եւ այս ռեգիոնն է մեծ մերձավոր արևելքը մենք էլ ներառյալ, որտեղի իրադարձություններով դուք կարող եք սահմանել այդ երկրների շահերի խաղերը։
Եվ երբ որ ես տեսնում եմ, որ մեր հասարակությունը նստել է ինչ որ չրզկվածի ընտրությունն է քննարկում, որը հայտարարվել է ստատուսով, Facebook-ում ստատուս է գրել մի հատ յեթիմ, որովհետև ընդդիմություն ձևացող այլ յեթիմներ գնացել են իր հետ բանակցության թաքուն, նույն ժամանակ, երբ որ իրանց յեթիմ падգամավորները կանգնում են բեմին, ուղղակի վրեժ պահանջող քաղաքացիների առջև եւ առանց ամոթի զգացողության գոռում են, որ դավաճանը վարկյան առաջ պետք է հեռացվի։ Այսօր էլ եկել ասում են Նիկոլ, որ քեզ խելոք չպայես, թազուց այդ ժողովրդին կհավաքենք, այդպես կխոսանք։ Բա գեղա, բա ինչա։ Դուք մի հատ հասկանում եք այդ սպառնալիքի մասշտաբը։ Այսինքն մենք ամբողջ ազգով փոխարենը սևեռված լինենք Սյունիքի խնդրի վրա, Արցախի խնդրի վրա, որի մասին ոչ մեկ չի խոսում։ Այսօր Արցախում ցույց էր, ոչ մեկ չի խոսում։ Արցախը հանձնած դավաճան արեք, այսօր եկել է Երևան դավաճան կոկոլիկի հետ չայմայ է խմում, ճաշմաշ է ուտում։ Հայաստանում ապրում են Արցախից փախստականներ ում տները, գյուղերը, քաղաքները լրիվ տվել է, այդ անասունը։ Տվել է Թուրքին։ Այդ մարդիկ հարցազրույցներ են տալիս, ասում են ես 5 աստղանի հյուրանոցում եմ բերել մեզ դրել, բայց ես մարդ եմ ման գալիս, որ ինձ մի հատ կաթ սատա, որ ես 5 հոգանոց ընտանիքի համար ճաշ եփեմ։ Որտեւ այստեղ հյուրանոցի կաթսաները 50-60 հոգու համար են, ես գումար չունեմ կաթսա առնեմ։ Բայց Արայիկը եկել է, այդ ռոժով եկել նստել է, ու ջինգել է անում այս անասունի հետ։ Որն է մեր ուղեղի հետ պրոբլեմը, որ մենք չենք կարողանում սևեռվենք։ Շախմատի մեջ թագավոր թագուհի ես չէ պահում, մինչև վերջ։ Ախպեր, թագավոր թագուհի, Արցախ, Սյունիք, են մնացած սաղ, պետք է անենց խաղաց, որ Արցախն ու Սյունիքը չտուժի, չէ, որտեվ գնաց Արցախը, գնաց Սյունիքը, այսօր արդեն լկտիացել են, այսօր մի ադրբեջանցի падգամը, որ արդեն ինչ-որ տենց քարտեզ է դնում, ասում է հաջորդ տարի Բայրամը Զանգեզուրում, մեկ ուրիշը քարտեզ է դնում արևմտյան Ադրբեջանի հետ վաղուց էր դրված եղել, բայց այդպես տելեգրամ ալիքներ կան, իրանք այսօր են այդ հայտնագործում են, սենց սկանդալային շոկ, բացահայտում, ցնցում, այս կոմենքում, ցած տարի են, ցած որ քնացեք ու այդ ալիքները չկար, փող տվող չկար տենց բաների համար։ Իշխանապողության բան չկար։ Այն ժամանակ, որ իրանք արևմտյան Ադրբեջանի հիմնադրամը բացել են Թուրքիայում, որի մասին ես լայվում խոսել եմ, այն ժամանակ քարտեզը գծած է եղել, որ Հայաստան չի լինելու։ Այդ հայերին ինչ որ տենց խաղաղասիրությունից ու չգիտեմ ինչից են պատմում։ Եկեղեցի է, ջնջվել, вообще երկրի երեսից եկեղեցին, այսինքն ջնջվել է, երեք կար եկեղեցի, որ չկա եկեղեցի։ Ինչ են խոսում հայերը, որ կուսակցական ուժն է ձեր համար հետաքրքիր։ Մենք գտնում ենք, որ այս ինչ ուժը ինքը երրորդ ուժն է, որովհետև եթե նախկիները գան, իսկ եթե չգիտեմ ինչ, իսկ եթե իսկում, իսկ եթե թուրքը գա, ու թուրքը միշտ է գալիս։ Թուրքը այդ սաղ ստեղծել է, այդ բազար լամիշը, որ դուք այտենց անում եք, այտենց ոգևորված տելեգրամի ալիքներն է բացել է, ասենց բաներ եք անում, թուրքն է գալիս, ամեն մեկը ձեր կումիրին գրկեն նստել եք, արա։ Ամեն մեկը մի հատ քաղաքական ձյաձ եք գտել, կլպում եք, կթում եք, վեր եք ընկել ու ձեզ թվում է դուք պոլիտիկայով եք զբաղված։ Պոլիտիկան է ձեզնով զբաղվում, արա։ Ու մենք շատ թանկ ենք վճարում դրա համար։ Ինչ չենք տեսել, չէ, բան գենշտաբի պետը գնա դիմի վարչական դատարանը դիմումը չընդունի, գենշտաբի պետի փաստաբանը ասի բողոք հարկելու է վարչական, վարչան вообще։ Ինչի մասին է խոսքը։ Շատ զարմանալի է։ Ես երբեք ոնց ասեմ, չեմ տեսել, որպեսի հասարակությունը չկարողանա իր պրիորիտետները ճիշտ սահմանի։ Իր պրիորիտետը ո՞րն է։ Թուրքի հետ ընկերություն, ախպերություն ու առևտուր, իսկ թուրքը քո հետ առևտուր չի ուզում անի։ Թուրքը քո տարածքը իր համար է ուզում։ Ունդեղ դու դաշե աման չես լվալու, դու չես լնելու, դու զապրս, դու պրոստը չես լնելու։ Ու այսօր պարսիկը ու ռուսը դրա մասին մտածի, ու դու էլ նստես իր մտածած ձևի վրա մուննատ գազ, որտեվ քեզ սենց դուր չեկավ, այնպես դուր եկավ, խոսքի դրոնով չպետք է ռուսները բանին, թուրքերին բանանային ոչնչացնեին, չգիտեմ, այնտեղ սվիններով պետքա ոչնչացնեն, չտստեք բաներ ասեք։ Ու մանիպուլացնեք, անընդհատ մանիպուլացնեք։ Արցախում երկրորդ պաշտոնական լեզու է ճանաչվել ռուսերենը։ Սկսում են գրել, ռուսերենը պետական լեզու է Արցախում։ Կան ասում եք, պետություն է Արցախը, պետություն թողել եք դուք այնտեղ։ Դուք հասկանում եք, որքանի երկրորդ պաշտոնական լեզուն ռուսերենը այնտեղ չի կարա ադրբեջաներենը լինի։
Այդ իրանց միակ ձևն է պաշտպանվելու։ Իրանք չեն ուզում թրքանան։ Ով որ Երևանից ուզում է թրքանա, ձեր դուռը բացենք, Երևանում վխտացող թուրքերը թող լցվեն ձեր տուն, ու դուք իրանցից սովորեք։ Որտեղ Սիրիայի ողջ հյուսիս-արևելքը, հյուսիս-արևմուտքը հիմա ծածկված են թուրքական դպրոցներով։ Այնտեղ տեղական ինքնակառավարման մարմինների պատերին, դռներին գրված է թուրքերեն, փոխված են տեղանունները, ալավիտների, քրդերի, էթնիկ բնիկ արաբների դրած տեղանունները փոխված են։ Այնտեղ գործում է պետական թուրքական փոստային ծառայությունը, որի միջոցով կատարում են ապրանքափոխանակումների դիմաց վճարումներ, թուրքական լիրան ներթափանցում է այդ գոտի, այդ գոտու ողջ ենթակառուցվածքային համակարգերը, սանհանգույցներից սկսած, ճանապարհներով, նավթամուղներով վերջացրած, բոլորը փոխկապակցված են արդեն Թուրքիայի հետ, այսինքն անջատված են ամբողջապես Դամասկոսից, այսինքն դե ֆակտո ստեղծված է թուրքական պետության ապագա մի հատված։ Եվ ձեզ թվում է, որ նույնը Հայաստանի հետ չի անելու, եթե ամբողջապես բռնկել է, այ հենց հիմա տեղի ունենում նույնը Իրաքում եւ Սիրիայում։ Որն է մեր առաջնախնդիր թեման այսօր։ Ինչ երրորդ ուժ, ինչ բայական ձվի գնից խոսած, ինչ չգիտեմ են ինչը ինչ արեց։ Ինչ այլ երկրների կողմից ֆինանսավորվող կուսակցություններ կամ խոսացող գլուխներ, որ ինչ անեն իրանք։ Շատ կարևոր էր երեք կայացած Իսրայելում կայացած ընտրությունները եւ հունիսին կայանալիք Իրանի ընտրությունները։ Երկու երկրներում էլ ռեֆորմիստների եւ կոնսերվատորների միջև գնում է շատ բիրտ պայքար։ Սա Նետանյահուի սահմանած 4-րդ վերընտրություններ, կրկին չի կարողացել նա բավարար թվեր հավաքել, չնայած մաքսիմալ մյուսների հետ համեմատած ամենաշատը ինքն է բերել, բայց ոչ բավարար, որպեսզի ինքը միանձնյա կամ Լիկուդը միանձնյա ստեղծի իշխանություն։ Եվ պետք է գնա կոալիցիայի։ Չափավոր մտածելակերպի ուժերը նրան վաղուց դեմ են։ Այսինքն կենտրոնամետ ուժերը նրան վաղուց դեմ են։ Նրանք կողմ են ծայրահեղ աջակողմյանները։ Եթե նրա բանակցությունները, որ դեռևս վարվում են, պսակվեն հաջողությամբ, Իսրայելի պատմության ընթացքում, ողջ պատմության ընթացքում ամենաաջակողման կառավարությունն է ձևավորվելու։ Նրանց առաջնահերթ խնդիրը Իրանն է։ Եվ հենց այսօր, որ գնում են այդ հետաքրքիր բանակցությունները, որտեվ երկիրը ռեսուրս չունի 5-րդ անգամ վերընտրության գնա, ամեն ինչ օգտագործեցնա իր արսենալում հնարավոր ցանկացած երևույթ, որ կարող եք պատկերացնել, որ ինքը հաղթի ընտրությունները, Աբրահամյան համաձայնագրերը Թրամփի կողմից միջնորդավորված, Pfizer-ի պատվաստների այնպիսի քանակաբաժին Իսրայել բերելը, որպեսզի կարողանա, կարծեմ 60%, 70%-ը իր բնակիչների բոլորին պատվաստի, որպեսզի առողջ պայմաններ ապահովի, բիզնեսները բացվեն, որոշակի տնտեսական աճ, տնտեսական շարժ լինի, այսինքն նա ինչպես պոզիտիվ էսպես ատմոսֆերա է ստեղծում, եւ կարողանա նույնիսկ Պուտինի անունը մեկու մեջ օգտագործելով, այսպես կարողանա ինքը հաղթի, էլի չի ստացվում։ Բայց այսօր, քանի ինքը բանակցությունների մեջ էր, իրենք ներկայացրեցին, որ իսրայելյան առևտրային մի նավի իբրև թե հարվածել է իրանական մի հրթիռ։ Գուցե այդպես էլ եղել է, որտեղ երկու երկրներում նախընտրական հետաքրքիր պայքար է գնում։ Իրանի Իսլամական Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ եւս։ Ուրեմն նախընտրական վիճակագրությամբ պարզ է դառնում, որ հասարակությունը դեմ չի լինի, որ առաջին անգամ իշխանության գա ռազմական կարիերա ունեցող գեներալ, որը եւ ազգայնական գաղափարների կրող է, եւ շիիտական որոշակի հոգեվոր արժեքների եւ ներկայացնում է Հեղափոխության պահապանների կորպուսը։ Եվ այսօր այնտեղ նաեւ խոսակցություններ գնում, որ ռեֆորմիստները Խամենեի թորանն են ուզում այնտեղ ներկայացնեն որպես տեխնացու։ Բոլորն են աշխատում, բոլորը աշխատում են իրենց երկրի մաքսիմալ շահը իրականացնելու նպատակով։
Եվ դրանով է պայմանավորված նույնիսկ ԱՄՆ եւ Ռուսաստանի Դաշնության միջև հարաբերությունների հեռանկարը։ Նրանք այնտեղ են մրցում։ Այսինքն բոլոր երկրներն էլ որ նայեք, Եգիպտոսը վերցնեք, Իսրայելը վերցնեք, Իրանը վերցնեք, Թուրքիան վերցնեք, անգամ հազար ձև զարգված, խեղճացած, թույլ ինքնիշխանության, չգիտեմ, մեծ մասնաբաժնից զրկված Իրաքը, անգամ պատերազմի մեջ գտնվող Սիրիան, դուք կտեսնեք այդ բազմավեկտոր արտաքին քաղաքականությունը։ Որտեւ այստեղ կանխորոշվում է այս դարի, այս 21-րդ դարի ամբողջ տնտեսական վերաբաշխման քարտեզը աշխարհի։ Եվ մենք պետք է շատ հմուտ եւ գրագետ վերաբերենք այս ամենին։ Հենց այնց ծամոնի պես բարեր չշպրտենք։ Նախիջևանը բացվեց այս կլնի, մեղրին բացվեց այն, դրա համար պետք է նաեւ այնպես անենք, որ դու ողջ մնաս եւ ինքնիշխան մնաս։ Եվ այդ ճանապարհներն էլ այնպես բացվեն, որ դու քո շահերից զիջում չանես, այլ դիմացին անի այդ զիջումը։ Եվ դու պետք է ստեղծես իր համար այդ իրավիճակը, եւ մենք ստեղծել ենք այդ իրավիճակը։ Եվ այդ իրավիճակը ստեղծողը ՀՀԿ-ն էր եւ Սերժ Սարգսյանը եւ նրանից առաջ Ռոբերտ Քոչարյանն է։ Պատային իրավիճակում հայտնված Ալիևը, որ դռներ էր ծեծում 2018-ից առաջ, ինձ ստիպում են, որ ես ճանաչեմ Արցախի անկախությունը։ Հիմա ձեզ մատով թափա տալիս, ասում է հաջորդ տարի բայրամը նշելու ենք Զանգեզուրում։ Ձեզ թվում է այդ բռնապետի պարլամենտում ինչ-որ օպոզիցիա կա, որ առանց իր այդ համաձայնացնելու ինչ-որ միտք ասի։ Ձեզ թվում է այդ պարլամենտի անդամ Ադրբեջանից, որ հաթաթ է տալիս Զանգեզուրի մասին, Երևանի մասին, Սյունիքի մասին, ինքն իր խելքից է հանում, կատարյալ բռնապետություններ երկուսն էլ։ Կատարյալ բռնապետություններ, թե Թուրքիան, թե Ադրբեջանը։ Երկու անձ, ովքեր 2003 թվականից իշխում է իրանց կլանը, բայց ձեր համար, հատկապես թրքասերների համար, են որ թուրքի ու տազիկի հետույքը մտած սորոսական եթիմները, դիպլոմներով, ծոյցերը համալսարանում դաս տվող աննասուն կնանիք, ու իրանց հարակից տարբեր մամլոմիջոցների պրոլևոնական խմբագրերը Լևոնն էլ վրեն տորտի վիշնյա, որ հանում եք, որ մենք ենք բռնապետություն, այ եթիմներ, նա էր բռնապետություն, բայց այդ աննասունների բռնապետության գլխին ոչ մեկ մի հատ փետ չի ջարդում, մեկ մամաներ են բանից չի անում, դուք ինչ եք ելել երկրի դուր, լուսամուտ, քանդում, ջարդում, բրախում, կողպեքները հանում, գցում, ով ուզում է թող գա մտնի, մենք խաղաղասեր ենք, դու դեբիլ ես, դու խաղաղասեր չես, ու դուք գիտնական կոչվելու իրավունք չունեք, դուք ձեր պատմությունը ուսումնասիրելով հանդերձ, չգիտեմ ինչ ուսումնասիրելով հանդերձ, այնքան դուբինա եք, արա, երկու խորուշ գրանտով, այնքան զզվելի ձևով տուպոյանում ձեր ուղեղները, բերեցիք, քսեցիք ստեղ ու մինչև հիմա ավտոպիլոտով իրանք Սերժ Քոչարյանն են մերժում, ավտոպիլոտով, ու այս եթիմներ ես, ձվի գնով զբաղվող անասունները, որ բախտի բերված պատգամավոր են դարձել, հլը մի հատ էլ ասում են, բան Նիկոլ, քեզ խելոք չպայես, սա օգտագործելու է կես 17-ի ֆորմատը, Հիմի ասել է ում օգտագործես, արա, էսի խոսալու ձև ասա, ոտև ձեր էլեկտարատը ունեք, չէ, ժեխ ունեք, չէ, բայց էտերի բավարար չի, չէ, բավարար չի, որ դուք իշխանություն դառնաք, այնքան է պետք լրջանալ, այնքան է կարևոր լրջանալ, այնքան հետաքրքիր հնարավորություն է տալիս այս ձևով, այս նման իրադրությունը, որպեսզի հասարակությունը միացած իրան թափ տա, միացած ազգայնամիտ մտածելակերպը ձեռք բերի, հասկանա տարածաշրջանը ինչպիսին է, ուստ այդ իր ռազմավարությունը տանի իր մաքսիմալով, մենք էլ պետք է այդ միջուկային զենքի պոտենցիալը ունենանք, միայն դա է, որ սաստում է թշնամուն, ունենանք, դուք ես աննասունին դրա կնգան որ տենում եք, դուք իրանց հետ կարողանում եք միջուկային պոտենցիալ ինչ-որ տենց բան անեք, ասոցացնեք, ստախոս, Ճոռոմանխոս, մեծամիտ, կեղծարար, չես ապիկար ամեն առումներով, դրանք են ներկայացնում այ ազգը։ Հետնել բայց իրա ժեխը շատ է, նո, իրա ժեխը շատ չի։ Այս պատեհապաշտ պատգամավորական մի հատ պլանկտոն կա, բորբոսի պես, իրանք են շատ, շնից շատ են։ Այ իրանց բեմից հանում ես, նորմալ ազգայնամետ մարդաբարձանում, սաղ տեղն է անգնում, բայց չի լնում, չէ։ Մոտեք փողի մեռած են, ու սենց իբր թե դրա մասին էլ չխոսաս ու չգիտեմ ինչ չանես,
Իսկ խոսել պետք է, որովհետև նույն սպառնալիքների տակ էր Հունաստանը, նույն ժամանակահատվածում, ուղղակի աննախադեպ հոխորտոցներ Կիպրոսի հասցեին, Հունաստանի հասցեին Թուրքիայի կողմից, քարտեզներ էր, որ գծում էին Հունաստանի կեսը Թուրքիայի տարածքում, դիվերսիաներ անթիվ անհամար, որ իրականացրել են իմիգրանտների միջոցով, որոնք իրականում իգիլականներին եւ երկրի ներսում էին։ Հազար ու մի տեսակ դիվերսիաներ, հազար ու մի տեսակ հարվածներ հունական սփյուռքի դեմ եւ այլն։ Այսօր այս երկրում տոնվում է Օսմանյան կայսրությունից ազատագրման 200-ամյակը։ Եվ այստեղ են թե արքայազն Չարլզը եւ թե Միշուստինը։ Եվ իրենք իրանց խոսում են։ Որտեւ Հունաստանը այդ մեծ տերություններին ասել է ես չգիտեմ դուք իրար մեջ ինչ չեք բաժանել, ինչ չեք կիսվել, չգիտեմ այնտեղ Իսրայել, Պաղեստինում կամ Սիրիայում, բայց այս ձեր բազարը եթե հեկավ մտավ իմ երկիր, ձեր տիրոջ մաման 200 տարի կռվել ենք, որ մենք հող ազատագրենք։ Այդ ասում Հունաստանը։ Հերիք է մեր հողերի, մեր պատմության, մեր ինքնության հաշվին դուք մեկդ մյուսից ինչ որ բան ապացուցեք։ Այսինքն հնարավոր է դա իրականացնել, չէ՞։ Այդ դուք բոլորդ, ովքեր այսօր ամբողջ մեղքը Արցախում կատարվածի դնում եք Ռուսաստանի վրա եւ ոչ թե ձեր անասուն ապիկարի վրա, որը չէր կարողանում Թուրքից պոկվել պատերազմի ընթացքում, որտեղ Թուրքից ստացել էր նվերը, չէ՞, բարատները ստացել էր, չէ՞, անասունը պետք է աներ։ Ու շարը գցեր Ռուսաստանի վրա։ Իսկ կտած հավկուրեք չեք ջոգում, օքեյ։ Բայց էր արևմուտքը չեք հարցնում ուրա, դուք չեք զգում, որ արևմուտքը հետ էլա նույնը արել, որտեղ ամբողջ պատերազմի ընթացքում ընդհանուր մինչև հիմա Հունաստանը ակտիվորեն նախաձեռնողական մեծ, ուրեմն ճանապարհակարտ ստեղծեց իր համար, թե նավթարդյունաբերության տեսանկյունից, որտեղ արևելյան միջերկրականի ռեսուրսներին չի ցանկանում ոչ Կիպրոսի, ոչ Հունաստանի, որ թուրքը գա կպնի, կամ ինչ-որ հավակնություն ներկայացնի, չի ցանկանում, որ իրեն փախստականներով տերորի ենթարկեն, իրար հետ պայմանավորված Գերմանիան եւ Թուրքիան, թեքեմ ես Գերմանիա երեսին, ստեղ փակագծերում մի հատ ավելացնեմ, ես դրանց մաման, ու ինչ արեց այդ նախաձեռնողականությամբ, ինքը ստեղծեց կոալիցիաներ։ Ինքը հասկացավ, որ Իսրայելը շատ է սիրում հարմար ողականություն ցուցաբերել Թուրքիայի հանդեպ, սրա նրան օգտագործելով, բերեց Իսրայելի հետ էլ հետաքրքիր մի քանի համաձայնագիր, մի հատ էլ sense բերեց Եգիպտոսով, Էմիրատներով, sense մի հատ պեչատեց, Ֆրանսիան էլ վրից, ասես չփորձվեց sense խաղաս, ինքն իր համար ապահովագրեց դիվանագիտական այնպիսի ճանապարհակարտես, որ ոչ մի ռազմական գործողություն չմտնի Հունաստանի տարածք։ Մինչ օրս այդ գործում է։ Եվ կուլմինացիան նա է, որ այսօր Եվրոմիության գագաթաժողովին վերջապես ընդունելու են որոշակի բանաձև, որտեղ հարգված են այն պայմանները, որոնք ներկայացրել են Հունաստանն ու Կիպրոսը։ Ողջ պատերազմի ընթացքում միայն Հունաստանի արտգործնախարարն է եղել, որ ժամանել է Հայաստան, բայց արևմտամետները, որ Ռուսաստանն է քֆուր քյաֆար է կանում։ Մի հատ չեք հարցնում, այս ձեր եթիմ անասուն թուլ են։ Այդ ո՞նց է, որ այդ ալյանսներից ոչ մեկի մեջ չի մտնում։ Ինչի՞ց է, որ արտգործնախարարությունում կան մարդիկ, որ ճիշտ աշխատում են, փորձում են մաքսիմալը վերցնել։ Բայց ձեր անասուն եթիմը չունի այդքան, ու ձեր անասուն եթիմի ամբողջ թիմը ուսապարկերի ու խոշոր եղջերավոր ու մանր կչղակավոր անասունների այդ հավաքածուն։ Așa քարտեզի վրա չի կարա բացատրի, թե արևելյան միջերկրականում որ հատվածը, որ երկրի ռեսուրսներն ու որտեղ են գտնվում ռեսուրսները։ Իսկ դա պետք է իմանալ, որտեվ այ այնտեղի եղած չեղածը կապված է տեղի եղած չեղածի հետ, որտեվ այնտեղի եղած չեղածը, ու կարաս կողես Եվրոպայի քիթուբերանը, ու ասես գիտես ինչ կա, արի այս Էմիրատներով, Եգիպտոսով, Իսրայելով, Հունաստանով, Բուլղարիայով ապահովի քո նավթ ու գազը անասուն, այլ ոչ թե այս մարդու իրավունքների մաման են բանից անող եթիմների համար, երկու տրուբա քաշելու համար։ Բերիմ տղեկին տար ու չգիտեմ ինչ արա, բայրակտարի փայս արքի։ Այդ անում ճիշտ ղեկավարը, ես թքած ունեմ ով է ձեր սրտի ղեկավարը, թքած ունեմ ինչքան շատ եք դուք էրոցի գերազներ ունենում այդ աննասունի փոստոտած ստորին ատամնաշարի հետ կապված, իրա եթին, չգիտեմ բուկետախտով տարապող իրա մորոքի համար, իրա աննասուն կնգամար, ես թքած ունեմ դուք ում եք սիրում, ձեր երազներում ինչ եք տենում։ Բայց եթե եթիմի անասունը նստել է իմ երկրի վարչապետի կամ նախագահի աթոռին, կամ պարլամենտի նախագահի աթոռին, կամ գլխավոր դատախազի աթոռին, կամ ԱԾ-ի պետի աթոռին, կամ գերշտաբի պետի աթոռին, կամ պաշտպանության նախարարի պաշտոնի աթոռին, որտեղ ոչ մեկ թոմատը չդնի մենակ այդ եթիմի վրա, սաղդ եք եթիմացել։
Ուրեմն սաղ այդ յետիմներով իրանք պետք է անեն այն ինչ որ մաքսիմալ ծառայում է երկրի շահին։ Ու ես թքած ունեմ, ում կնիկնա սիրուն, ում երեխենա սիրու երգում, ով տունը սիրուն, չգիտեմ թութակ ունի, որ ինչ ասես կարկնում է, թքած ունեմ, ով ոնց է ապրում։ Ու դուք է պետք թքած ունենաք։ Որտեւ իրանք այդ եզությունները գցում են ձեր աչքի առաջ, ու դուք չտեսի պես սկսում եք սեմուշկա չրթել։ Իսկ դուք պետք է պահանջեք լավագույն սթեյքը, որը կարելի է ձեռք բերել աշխարհում որպես գուրման, այդ պետք է ուզեք։ Որտեւ դուք ձեր աշխատածից, ձեր կյանքից, ձեր ունեցածից կտրում տալիս եք, որ նորմալ անվտանգ ապագա ունենաք։ Իսկ նորմալ անվտանգ ապագան փողոցում քցած չի։ Ջուրը չի բերում, երկնքից չի իջնում, ռուսը չի բերում, քեզ չի նվիրում, ոչ մեկ քեզ չի տալիս։ Դու ստեկը պետք է էփել իմանաս, չէ՞։ Այս յետիմները գալի ասում են լավ շեֆ պովեր չկա, հետո պարզվում է որ սրանք սեմուշկա բողող են։ Причем փչացած սեմուշկա, գողցած սեմուշկա, վրից ատկատարած սեմուշկա։ Մեզ դիշովկեքին բերե դրել եք ինչ հարցեր եք ուզում, սա թանկանոց հարցերը դիշովկեքով պետք է լուծեիք ու չեք պահանջում։ Արմեն Սարգսյանը հանդիպել է Լիլիթ Մակունցի հետ։ Արմեն Սարգսյանը հանդիպել է Մարուքյանի հետ, այդ հերթով առանձին։ Արմեն Սարգսյանը հանդիպել է Կոկոլ Աննասունի հետ, ում ասում էր հրաժարական տուր, որովհետև Աննասունի դեբիլի ձակ, ես ինչ հայտարարություն է ստորագրել, առավոտը մամուլից իմացա։ Имитация бурной деятельности. Дядь Ջան, это Լոնդոն տեղ չես բան արել, որ դու քիչ մարդ ես, buy one get two free, հա? Ակցիաներ բաներ սիրող մարդ կլնես, ու կուպոներով ջեբերը գցած բան։ Մի անգամից բիրիկով իրեկին էլ բեր, մի հատ լայվի կնոպ կես սխմեք, տենա ինչ եք այտենց խոսում, այդ աղջիկն է ամեն անգամ ձեր հետ խոսալուց հետո անգճախտի մեջ է անգնում։ Կարող է բուժենք, կարող է քո հարցերն է բուժենք, այս ինչ անասունություններով եք զբաղված։ Այդ ոնց է որ Պրինց Չարլզը գալիս է Հունաստան ու չի փորձում հանգարց Հունաստանի վրով անցնելով Թուրքիան ինչ որ պրեֆերենցիաներ տա, որտեվ Հունաստանը այնպես է բանակցում, ասում է, չգիտեմ դուք Թուրքիայի հետ ինչ սիրավեպ ունեք հարեմներում ոնց եք իրար հետ քնում ինչ դիրքերով ու չգիտեմ ինչեր, որ դեռ տնքոցը մինչև Չինաստան լսվի ու չինացին էլ այդ լսելուց վախենա ասենց հանգարց։ Բայց չլնեմ չիմանամ, դու անենց բան ես իր հետ արել, որը վտանգի տակ է դնում իմ Կիպրոսը ու իմ Հունաստանը, ես քո մաման։ Բայց չես կարում դու էլ այդ յետիմին ասես այդ դեբիլի ծնունդ, այնա Էմիրատներից ու Սաուդիկից բեր այդ գազը, թող այդ աննասուն տազիկներին, այսօր BBC ժուրնալիստը գնացել է, մարդիկ են այս տարածում են, ես մեռրեմ ես ձեր Օվերտոնի պատուան չհասկացողներին, BBC ժուրնալիստը, այն որ մայիս ամսին BBC-ն վդրուկ չեղած տեղից, հանկարծ Նախիջևանի մասին մի հատ եկյա տուրիստական հոդված էր գրել, որտեղ մի քանի պարագրաֆ անգամ, ամեն անգամ կրկնում էր, ինչ տխուր է, որ Նախիջևանը Բաքվի հետ ուղիղ կապ չունի, ինչ տխուր է, որ Նախիջևանը Բաքվի հետ կապ չունի ուղիղ։ Բաքու գնացողները ուտում են այս, տեսնում են այս, ըմբոշխնում են սա, հետո գնում են օդանավակայան, որպեսզի թռնեն Նախիջևան ու չնայած օդանավները մաքուր են, քաղաքները մաքուր են, բլա, բայց ինչ հաճելի կլիներ, եթե լիներ ցամաքային ճանապարհ, որտեղով կարող էին երթևեկել տուրիստական ավտոբուսները, բլա։ Եվ որ Նախիջևանը շատ կարևոր է, Նախիջևանը սահմանակից է Իրանի հետ, այս կոմենքում, ես ասում եմ, որ ալրելի զանգակատուն։ Այս յետիմանասունները, որ սենց արտնանում մի բան հիշում են, այդ բանի գլխին ինչ-որ բան է գալու։ Նրա մասին մտածել է պետք։ Ու այսօր, այսինքն այդ Օվերտոնի պատուհաններ, այդ է ուզում բացատրել, BBC-ի ֆորմատի Օվերտոնի պատուհաններ։ Բացեցին, հետո եղավ Տավուշյան դեպքերը, հետո եղավ սեպտեմբերը։ Այսօր էլ եկել ես ցույց է տալիս, ասում է, պատկերացնում եք, ասում է, կար հայկական եկեղեցի, անգամ GPS-ի մեջ երևում է, հայկական եկեղեցի է գրված, а сейчас нету, հիմա նայմս չկա։ Ուր է գնացել հայկական եկեղեցին, չգիտեմ կյանք։ Արմեն Սարգսյան զանգ է լակոտին, ասա թող գնա քո BP-ի շեֆից հարցնի, որտեղ է հայկական եկեղեցին։ Տրուբեն երևի տեղով պետք է անցնի, դեպի Մեղրի տանող ճանապարհը տեղով պետք է անցնի, ով պետք է տեղով անցնի։ Այն բոլոր սպառազինությունները, որոնք պետք է պանցալիորեն Թուրքիայից գնացնեն, հասնեն Բաքու, ունդեղից գնան կենտրոնական Ասիա, ունդեղից գնան Չինաստանին բզբզեք սենց։ Այսինքն կարելի է, չէ՞, այտենց դյաջելնելով հանդերձ մեր գլխին ձվեր ջարդելու փոխարեն, որ հետո էլ տես թանգանում է։ Խոսա էր չէ այդ յետիմնի հետ, այդ Չարլզի հետ։ Ասա իր ախպեր կլինի, որ դուք մի քիչ ուրիշ ձև աշխատեք։ Արի ես քեզ էժանի նավթ բերեմ ընդեից Բանեսյանի, անես չի էլի, որ դու ուզեցել ես ու չի ստացվել։ Բայց վաղկոտ եք հասկանում եք։ Ստեղի վարչապետը ու այն կռուգը, որի հետ ինքը շփվում է ու այս հարաբերությունները կարողանում է ձևակերպել ու ճիշտ ճանապարհաքարտեզներ մշակել դիվանագիտական
Ինքը շատ սիրված չի հասարակության կողմից։ Ինքը երրորդ սերունդ է մի ընտանիքի, հույները համարում են շատ ձախակողմյան հայացքներ մեծամասնությամբ ունեցող հույները, շատ ազատամիտ հույները համարում են ոչ թե կոնսերվատոր, այլ տենց ոնց ասեմ, արծաթե գթալով ծնված մեծացած մեկը, որը պարզ մարդկանց կյանքը դժվարությունները չի հասկանում, բայց պոպուլիզմի չեն տրվում։ Այդ ամեն ինչով հանդերձ իրանք հասկանում են, որ այդ կալիբրի մարդիկ են, որ այն ստեղծված իրավիճակում, որը պայմանավորված է Թուրքիայի լակոտական լկտի երես առած վիճակների հետ, միայն այդ ձևով է կարելի կարգավորել։ Որտեվ քո հետ խաղում է բրիտանական էլիտան, դու բրիտանական էլիտային դեմ ես տվել։ Այս Իջևանի արտաքնոցում սահմանկությունը անցկացրած հեծանիվ չունեցած երկու եթիմներին, որ ինչ։ Մի հատ պետք է դիմացինիդ հասկանաս ինչա, ու դու Արմեն Սարգսյան չէիր հասկանում ինչա, ինչի դու դա չես կարող անես։ Մենակ չասես, ամենադրություն ինձ թույլ չի տալիս անել, բա սաղկյանք աբիժնիկ, Սերժ Սարգսյանի վրա աբիժնիկ, Քոչարյանի վրա աբիժնիկ, ինձ թույլ չի տալի, նո։ Քո սնապառությունը, ու տուֆտությունը քեզ թույլ չի տալի, արա, տղամարդկության պակասը քեզ թույլ չի տալի, արա, ով է ասում, որ դες հելնես ասես, ես առավոտը մամուլից եմ մացել սենց բան։ Գնա քծվի այդ բալկոնից, այդ գնդլիկ բոքոնիկ։ Կարող եմ այդ աղվես գտնի ուտի ու տենց այդ քո կյանքի միսիան գոնե դրանով ինչ որ օգուտ տված լինի ինչ որ մեկին։ Ես այսօր նայում եմ այս երկրին, ես առաջին անգամ այս անկախության տոնը չեմ նշել, իմ համար ոնց որ սուքը լինի, արա։ Որտեվ ես Հայաստանի իրողությունը բացում եմ, ծուր հայլիների թագավորություն է իմ համար, կոգնիտիվ դիսոնանս եմ ապրում։ Մարդիկ 1821 թվականին 3 մեծագույն հույն գործարարները, տարբեր երկրներից, որոշել են իրենց ողջ կյանքի ունեցվածքը, կարողությունը, կապերը, ամեն ինչը տրամադրեն, իրենց երկրի ազատագրմանը, ընդհանուր մինչև Կոստանդինոպոլիսն էլ հետը։ Ու քանի սերունդ կպահանջվի, քանի 100 տարի, ինչ կպահանջվի, իրենք ամեն ինչը կզոհաբերեն ու պատրաստ կլինեն զոհաբերվելու։ Ու իրենք լիքը Վազգեն Սարգսյաններ ունեն իրենց պատմության մեջ։ Լիքը գեներալներ, ում հենց այդ նույն Բրիտանիան, այդ նույն գերմանական էլիտան, նույն ռուսական էլիտան, հետո սովետը իրանց ոչնչացրել են, բայց կարևորը քո ռազմավարությունն է ու քո նվիրվածությունը այդ գաղափարին։ Ու մարդիկ այստեղի ժողովուրդը այնպես է հարգում դա, որ երբ որ զատկի պահքի ժամանակ այդ հանդիպումը տեղի ունեցել եւ այդ որոշումը կայացվել է, եւ հետո նրանք իրենց են միացրել, կանչել են եւ իրենց որոշման մասին հայտարարել են ռազմական գործիչների, հոգեվոր գործիչների, եվրոպական ազնվական տներում արիստոկրատական ծագում ունեցող հույն, այսպես տարբեր դուքսեր, բարոններ եւ այլն, իրենք նստել են ու իրանք կերել են բակալյարոս, իրանք ձուկ են կերել տապակած ու կարտոֆիլի պյուրե, սխտորի սոուսով և կերել են հալվա, ձեթից պատրաստած ու ձուկը աղի է եղել։ Ամեն տարի մարտի 25-ին հույները տապակում են աղի ձուկ, ամուսն ուտում ես սիրտը չգիտեմ ինչ ալնում, կամ երկու ձուկ են դնում սեղանին, աղի ու բան, նես նորմալ համի, որտև այդ մարդիկ ինչ-որ տոլի շեֆ պովր չի եղել, տոլի չգիտեմ, ինչ-որ շում ձուկը այդ օրը աղի է եղել, պիս աղի, բայց կերել են, հաճիքով են կերել, ու կարտոֆիլի պյուրե, իրանք մինչև հիմա այդ օրը էփում են են, ինչ-որ կերել են իրանց ազգի հերոսները։ Ինչ շատ հետաքրքիր է Շուշին ազատագրող հայ զինվորները մայիսի 8-ին ինչ են կերել։ Կամ այդ օրը, որ իրենք որոշում են կայացրել, որ թքելու են Լևոն, չգիտեմ, անասունի ճակատին ու գնալու են Շուշին ազատագրել, այդ որոշում կայացնելու օրը ինչ են կերել, ու մենք բոլորս այդ օրը այդ ինչը ուտեինք։ Որտև մենք հերոս հարգել չգիտենք, մենք մարդիկ 200 տարի հերոսապատում են պահում։ Այսօր հուշահամալիրին ծաղիկներ դնելուց Արմեն Սարգսյան, Պրինց Չարլզը լաց է եղել, հասկանում ես։ Ոչ թե որ ինքը այտենց զգում է, այլ դու կարաս իրան հասցնես այդ վիճակի։ Այդ քո գործն է, դու պետք է իրան հասցնես այդ վիճակին։ Դրա համար է պետությունը քո մեջ այդքան միջոցներ ներդնել, որ դու դառնաս այդ, ունենաս այդ կապերը ու օգտագործես հանուն հայրենիքի։ Որ գերմանացին, անգլիացին, ֆրանսիացին, մյուսը, քեզնից լսի քո պատմությունը, զգա քո սերը քո հայրենիքի հանդեպ ու ինքը դրանից հուզվի այ եթին։ Չեն սիրում դավաճաններին, ստուկաչներին ու կզած մեջքով եթիմներին ոչ միտեղ։
Ու Սերժին եմ էս սաղարեցին, որովհետև չեր ճկում իր մեջքը ոչ մեկի առաջ։ Այդ ձեր յեթիմն է անում այդ սաղ։ Յեթիմի կողքը բլստած այդ յեթիմ անասուն ներխորհրդարանական յանմթե ընդդիմությունն է անում։ Այն մնացած նորահայտ ինչ որ այտենց անասուն ինչ որ ուժեր են գալիս, մեկը Ռուսաստանից, մեկը չգիտեմ ինչից։ Պետք է հասկանալ հող ազատագրողի եւ հողը ծախողի միջև տարբերությունը։ Դուք էտե չունեք, արա։ Ու չեմ նշել ես տարի, ես ամեն տարի այդ սարքել եմ, ես իմ երեխեքին պատմել եմ այդ պատմությունը։ Որտեվ ամեն բան, որ թուրքի մաման են բանից է արել, իմ տան մեջ տեղ ունի։ Ես այս տարի ոչ մի բան չեմ կարող անեմ, ես ոչ մի բան չեմ ուզում, ոչ ձուկն եմ ուզում տեսնեմ, ոչ պարադն եմ ուզում նայեմ, ոչ մարդկանց, ես իրենց երջանիկ դեմքերը չեմ ուզում տեսնեմ։ Որտեվ մենք ունեցել ենք ցեղասպանության 100-ամյակի հիշատակման օր, որտեղ մեր երկիրը առաջին էջերին էր աշխարհի բոլոր երկրներում։ Ու թուրքը դողում էր։ Իսկ այսօր մենք այն վիճակում ենք, որ ապրիլի 24-ը սինի վրա էս անասունը տալու է։ Ու դիմությունը սփոփվելու է, որ ես ոչ մի բան չի կարանի, ես մենակ հանրահավաք հավաքում, ես անասուն բաներ են ասելու։ Օնիկն էլ այդ ժամանակ դատարանին դիմելուց է ալնելու, տունը չի լինելու, որ իմանա ինչ եղավ ապրիլի 24-ի հետ։ Դե համար ոնց դու քո գործը, այսինքն սիրուն կկարես կդնես առանց ոչ մեկի իրավունքները զրկելու առաջ կտանես, այտենց է դու պետություն կունենաս։ Եթե դու ծուլանում ես, դու չես ուզում սովորես, չես ուզում հասկանալ, դու չես ուզում ինքնազոհության գնաս, դու չես ունենալու ոչ մի բան։ Սրանց նայ, դրել իրանց բիզնեսների ձիշովի գումարները վեր են դասում հայրենիքից։ Ու իրանց թվում է մարդիկ այդ չեն տեսնում, կամ որ ստիպված իրանց հետևից են գնալու։ Հələ մի հատ այս յեթիմներից մեկը ամսի 28-ին բեմի վրա դուրս գա։ Այս մտքի գոհար շարածը։ Այս Ծառուկյանին հնազանդեցնել հնարավոր չի։ Force majeure-ային իրավիճակի դեպքում 17-ի ձևաչափն ամբողջ ուժով նորից կվերագործարկվի։ Իե, արա։ Այդ դու ես։ Այդ դու ես։ Այդ ամբողջ ուժի գործակիցը, թե հասարակությունը։ Force majeure-ը որն է յեթիմներ։ Նոյեմբերի 9-ից չէ force majeure-ը յեթիմներ, սեպտեմբերի 27-ից անասուններ։ Եվ որ սեպտեմբերի 27-ից առաջվա հանրահավաքներին չեք մասնակցում, դեբիլներ, կարեք գայք ելնեք շտուրմն բրալի, անասուններ։ Բայց Սերժ պետք է մերժեք, չէ դուք, ձվի գնի մասնագետներ։ Վայ են մարդուն, որ այս յեթիմին կբերի ու այդ ամսի 28-ին բեմին կթողի։ Ես անձամբ թքելու եմ սաղիդ վրա, եթե դուք սրան դնեք ձեր կողքը։ Որտև սրա ու այս անասուն դավաճանի միջև տարբերություն չկա, երկուսն էլ տենց են վերաբերվում ժողովրդին։ Ժողովրդի ցասումը, ժողովրդի ոտքի կանգնելը բանը իրանք օգտագործում են իրանք երկու ավել ձու, որտև չունեն իրանք սեփականը։ Միձուն արաբից են պոկում, այն միձունը թուրքից են պոկում։ Անը դնում են պալիտիկա, ոչ դա գեղցիություն է, դա գեղցու չարչիություն է, դա գրզո վիճակները նայեք։ Ասա ով է խնամիտ, ասեմ ով ես դու։ Անունը դրել եք հայրենիքը, փասափուս եք այս զռլամա անասուններ։ Մլնում էր մարշրուտիկի բանի մեջ, որ սենց կախում են, փուսկյուլներ էին սենց կախում բան։ Տարիներով չէին լվանում, կլեյով սենց կպցրած բան, վրեն փոշի սենց, դուք այդ դրանցից եք արա։ Ու պետության գլխին այդ փուսկյուլները, այդ արևելյան, այդ քիչ, այդ աննասուն, անճաշակ, այս յեթիմությունը, որ սենց ասում ես, ինչ է սրա, սրա ֆունկցիան ինչ է, ո՞րն է սրա, ղեզոն դեթխը, ինչ է սրա, այս անասունը խես փուսկյուլը ստեից կախվել։ Ես շոֆեր ես ավտոբուսի մեջ, այս փուսկյուլը կախել, ոչ մեկի պետք չի։ Ու ինքը սիրուն չի, ինքը ոչ մի բան չի, խես փուսկյուլ, այդ փուսկյուլներից են սրանք սաղ։ Հետն է նեղանում են, չեն սովորում, անասունները հայրենիքը ոնց են մեծացնում, պահում արա, չեն ուզում։ Չեն ուզում ու վսյո, ամենը ձիշովի բաներն է իրանց պետք։ Երբ որ հասարակությունը, երբ որ ազգը ոտքի է բարձրանում, ինքը փուսկյուլ չի ուզում, արա։ Իրա ձվիգի պետք է յեթին, իրան պետք է դավաճանը ռադքաշի, իրան պետք է, որ դու այդ պատգամավոր ես։ Ունենաս այնքան անձնազոհություն, ոնց թքել եմ այս աթոռի վրա։ Թող իմ ազգը գլուխը բարձր քայլի։ Ու քո ազգը դա գնահատի քո մեջ։ Ու քո ազգը առանց երկու գուրուշի քո շեֆի դիբիդեից դեվիս էստված բան։
Որը դուք չեք էլ ամաչում քրիստոնյա լինելով հանդերձ, եթե եք բարեգործություն եք անվանում։ Առանց դրա մարդիկ փորձել եք առանց փողի ձեն հավաքեք։ Փորձել եք պրոստը at դուշի, իսկապես այն ինչ որ մտածում եք ձեր սկզբունքայնության, տեսնեք քանի մարդ ձեր շուրջը կհավաքվի, հələ մեկ փորձեք։ Ուտելուց չէ, դուք սաղ սիրում եք գնաք գարան խորոված ուտեք, չէ՞, Մակդոնալդս ուտող տղեկ չեք, բան, ասում եք սինթետիկ բան։ Դուք քաղաքականության մեջ Մակդոնալդսն եք։ Փորձել ես թոների գարան խորովածը լնես։ Մի հատ փորձեք։ Այսպես ամեն եթիմություն որ գրեք, ասես դնելու եմ մեջից։ Ադրբեջանական բենզինա գրզոն ծախում Երևանում։ Գրզոն նորություններում է, գրզոն ուզում է վարչապետ դառնա։ Լրիվ ոսկե ձկնիկի հեքիաթն է։ Повелитель морей, Արա չեք ուզում լավ պալիցիկ կլնեք, ինչ չեք ուզում դիշով կալնեք, այդ դիշով կալիցան կայֆը որն է, ոչ թե լիքը մարդ ուզում է, որ Նիկոլը ռադքաշի, ստեղ ես ներկայացնում եմ նրանք, ովքեր պաշտպանում են Նիկոլին ռադքաշելուց, ովքեր մանիպուլացնում են մարդկանց ու պաշտպանում են եթիմին, բոլորն են ուզում, որ անասունը գնա, ոչ մի հայի դուր չի գալիս, որ իր երկրի առաջին դեմքը փոսոտած կապիտուլյան դասալիկ վախկոտ աննասուն հայվան է, ու թուրքի պատստիլկայը, ոչ մեկի դուր չի գալի, բացի գրզոյից, ԲԿ-ից ու ԼՀԿ-ից, որտեղ օգտագործում են աննասուն վեշին, այդ վեշն այնքան արժանապատվություն չունի, իր կնգան երեխեքին հավաքի մի հատ արժանապատիվ կանեց ունենա մի հատ սիրուն, գա ու հանձնվի թքի սրանց սաղ երեսին, որ գոնե մի ձև պատմության մեջ ճիշտ հիշվի, սրանցից ոչ մեկ չունի արժանապատվություն, ժողովուրդն էլ մեղավոր չի, ազգը շատ լավ էլ գիտի ինչի ինչոցա, ու անես չի, որ իրանց այդ շանսը չի տրվել, իրանք չեն ժողում 21-րդ դարը, դեմոկրատիան չես կարա դու թաքցնես, մարդիկ ճամփորդել են, տեսել են, ամեն ինչի ճիշտն ու լավը հասկանում են, կարող է փողով ու չգիտեմ վարչական ռեսուրսով բերես մարդ-մուրդ լցնես, բայց այդ ոչ մի բան չի տալու, ոչ մի բան։ Ու հիմա Թուրքիան ստեղծում է այդ հակաիրանական ճակատում, ստեղծում է այդ թեժ կետերը, որպեսի կարողանա ԱՄՆ-ի հետ բանակցի այնպես, որ Էրդողանյան իշխանությունը ոչ մի զիջումների չգնա, որ ինքը դառնա Բայդենյան թիմի հետ ճիշտ համագործակցող, ճիշտ համակարգող։ Ու ինքը Հայաստանն էլ է օգտագործելու, ու Իրանը այդ մասին է ահազանգում։ Ու ցանկացած քաղաքական գործիչ, լինի իշխանություն, լինի ինդիմություն, լինի սորոսական, լինի գրողոսեվ ջանդամ, ցանկացած անձ ով ապրում է Հայաստանում, պետք է սա բնազդային մակարդակով հասկանա, որ եթե Սյունիքի վրա գա այդ աղետը գալիս է ողջ Հայաստանի վրա, ամբողջ Հայաստանը սահմանամերձ է արդեն, պրծնում է արդեն Հայաստանը։ Ու այս գրզո, մրզո, չգիտեմ ձվիգին, չգիտեմ ինչ որ օնիկը տվեց թուղթը հետ տվեցին, չգիտեմ ընտրություն ալնելու, որտեղ մի հատ եթիմի թուլա Facebook-ում ստատուս է գրել, այն մի եթիմի թուլեն մի հատ մակունցի հետ հանդիպեց, մի հատ չգիտեմ, էսա ինքը ոչ մի բան է հասկանում եք, եթե դուք կարդում եք թուրքական քաղաքականություն, Իրանի քաղաքականություն, Ռուսաստանում ինչ է կատարվում, աշխարհում ինչ է կատարվում, գալիս եք այս եթիմների վրա, ասում եք WTF, որս արև էս ով է, էս ինչ է, էս ինչացու է։ Այդ ես ասում, ու որն է այս հետաքրքիր, ես միշտ այն նման, երբ որ նման բան եմ տեսնում, որտեվ սա նորություն է, նոր անկյուն է բացվում, այս Սյունիքի հարցը, Իրանի հույզերը, հետո եղել է Իրանի փոխարտգործնախարար, որը եկել է Սյունիքում հանդիպումներ ա ունեցել մեր փոխարտգործնախարարների հետ, տեղի քաղաքական գործիչների հետ, իրենք ներկայացնում են Սյունիքի կարևորությունը իրենց համար այս կողմ այն կողմ, հետո ես տեսնում եմ Թուրքիան ինչպես է դրա հանդեպ ինչ ռեակցիաներ է տալիս, հաջորդը ես ուզում եմ հասկանալ, ինչ կարծիքի է այս մասին, ինչ կարծիքներ են հնչում այս մասին Իսրայելից, եւ ինչ որակի կարծիքներ, ինչ որակի, ինչ կալիբրի մարդիկ են այս մասին խոսում եւ ինչպես ասում են, ես սպասում եմ այդ առաջին ծիծեռնակին,
Այն մի ծիծեռնակ է, ծիծեռնակից եկող արտույտիկը, կարելի ասել ագրավիկը, այն մյուս բաններ, իսրայելցի լոբբիստներ Ամերիկայում, որի նյութը ես ձեզ համար կարդացի Արցախի արդեն հանձնված Կեկել Կոկոլի կողմից հանձնված, այս Արայիկ Մարայիկի կողմից հանձնված, դրա ռազմավարական կարևորությունը Իսրայելի համար Իրանի դեմ գործողություններ կատարելիս չէ, ու այնտեղ մի փոքր էր նշված Սյունիքի մասին։ Հիմա Նիկոլաս Սայդել անունով մեկը կա, որը ուրեմն ռազմավարական սպառնալիքի վերլուծության եւ դրան պատասխանելու, то есть այդ սպառնալիքին պատասխանելու ինստիտուտի տնօրենն է, Institute for Strategic Threat Analysis and Response, հետաքրքիր ձևով հապավումը կոչվում է ISTAR, այսինքն ISIS, ISIS-ը իգիլի անգլերենն է, որը մերձավոր արևելքի հնագույն ամենաառաջին աստվածուհին է եղել, մայրերի մայրը, այդտեղից է ընդհանրապես գալիս աստվածածնի կերպարը եւ նրա հանդեպ ունեցած այսպես հարգանքը հին տրադիցիաներից, պատահական ոչ մի բան իրանց մոտ բնականաբար չկա, եւ ինքը հարեցում ներկայացնում է, որ ժամանակն է, որպեսի Իսրայելը Թուրքիայի հետ ունենա շատ այսպես բացեիբաց ջերմ հարաբերություններ, ամբողջական դիվանագիտական հարաբերություններով, որովհետև 2 տարի է, իրենք չունեն դեսպաններ, հիմա նշանակվել է, բայց դեռ իրենք այդ նշանակման վայրերից չեն կատարում իրենց գործառույթները, այստեղ ինքը ներկայացնում է, որ արդեն ժամանակն է, Israel needs a reset with Turkey to contain Iran. Ուղղակի այդպես էլ ասում է, Իսրայելը պետք է վերահաստատի, needs a reset ոնց ասեմ, վերսկսի, այսինքն մի հատ թարմ ձևով, Թուրքիայի հետ իր հարաբերությունները, որպեսզի զսպի Իրանին։ Թուրքիան կարիք ունի ԱՄՆ-ի հետ լավ հարաբերություններ ունեցող գործընկերների, իսկ Իսրայելը կարիք ունի շատ ամուր ռեգիոնալ ճակատ ստեղծելու ընդդեմ Իրանին։ Մենք կարող ենք շատ փոքր, շատ համեստ գին վճարել, շատ մեծ կարիքներ ունեցող Էրդողանին եւ շահել Իսրայելի համար շատ մեծ չափերի ստրատեգիական առավելություններ։ Հոդվածը կկցեմ, այնտեղ ինքը ներկայացնում է շատ հետաքրքիր ձևով, հենց սկսում գեոքաղաքականությունից, մարդիկ սկսում են քչանալ, իսկ իմ համար շանգրուխը ստեղ է թաղված, մեռանք ասելով։ Ուրեմն ինքը ներկայացնում է գրողը, որ մերձավոր արևելքը սկսել է տարանջատվել 3 ուժային կենտրոնների, մեկը Թուրքիան է, մեկը Իրանն է, մյուսը Իսրայել գումարած Պարսից ծոցի արաբական երկրները, որոնք իր հետ խաղաղության դաշնագրեր կնքեցին, չէ՞։ Կամ եթե այդ դաշնագիրը չեն կնքել, դե ֆակտո գտնվում են ամբողջական համագործակցության հարաբերություններում Իսրայելի հետ։ Խոսքը գնում է Սաուդական Արաբիայի մասին, Քուվեյթի մասին, Օմանի մասին, Քաթարի մասին։ Իսկ համաձայնագրերը ստորագրել են Սուդան, Մորոկո, Էմիրատներ, Բահրեյն։ Ուրեմն, այսպիսով իրենք ցանկանում են, որպեսզի Թուրքիան եւս անցնի այդ կողմը։ Թուրքիան իրանց հետ ընդդեմ Իրանի, ոչ թե առանձին ուժ հանդես գա, այլ ընդդեմ Իրանի։ Ու ինչ են իրենք պատրաստ դրա համար տալու։ Նախ եւ առաջ պետք է հաշվի առնենք, ասում է, որ Թուրքիան եւ Իրանը թշնամիներ չեն, բայց նրանք ունեն որոշակի հստակ տարաձայնություններ Կովկասում, Անդրկովկասը նկատի ունի, Իրաքում եւ Սիրիայում։ Եվ այնտեղ դրանք արտահայտվում են ուղղակի բախումնային իրադարձություններով։ Երկրորդը Էրդողանը արդեն իսկ մեզ ազդանշաններ է ուղարկում դեպի Իսրայել, որ ինքը ցանկանում է վերսկսել ավելի ջերմ հարաբերություններ հրեական պետության հետ։ Իսրայելը կկարողանար որոշակի խթան ներկայացնել Թուրքիայի այս նշանները ընդունելիս, որովհետև եթե Թուրքիան տենց նշաններ է ուղարկում, նշանակում է, որ ինքը թույլ է։ Դա նշանակում է, որ ներկայիս Բայդենյան վարչակազմը իր հանդեպ որոշակի պահանջներ է ներկայացնում, եւ Իսրայելը կարող է միջնորդավորել այնպես, որ Բայդենյան թիմի մոտ Էրդողանը ունենա ավելի լսելի ձայն։ Ես ձեզ հիշեցնեմ, այսօր դրել եմ իմ Telegram-ում,
քան մարդ ասում էր միանանք, նայում քիչ են կարդում, բայց այնտեղ շատ կարևոր բաներ կատարվում, որովհետև Բլինկենը այսօր Չավուշօղլուին կրկին հայտարարել է, որ այս 400-ները խնդիր են մեզ համար, Չավուշօղլուն ասել է, բայց ինչի՞ եք այդպես խնդիր սարքում, մեզ համար էլ շատ խնդիր է, որ դուք համագործակցում եք քրդական ջոկատների հետ, եզդիների ջոկատների հետ, Սիրիայում եւ Իրաքում։ Իսկ Սիրիայում եւ Իրաքում ամերիկացիները համագործակցում են քրդական եւ եզդիական որոշակի կլաների եւ խմբերի հետ, որովհետեւ նրանց ասել են դուք միացեք մեզ, որպեսզի մենք միտեղ Սադամին գահից գցենք, մյուստեղ Ասադին գահից գցենք, դրա դիմաց մենք ձեզ կտանք անկախ պետություն եւ երբեմն երբ որ դուք Սադամի դեմ եք եւ Ասադի դեմ եք եւ որոշակի ռազմական գործողություններ եք իրականացնում ԻԳԻԼ-ի դեմ եւ նրանց դեմում մենք ասում ենք, դուք պետք է համագործակցեք թուրքական ուժերի հետ, հոգ մի արեք նման համագործակցության դեպքում մենք կլինենք միջնորդները։ Իսկ հիմա Չավուշօղլուն ասում է, ես իմ համաձայնության կողմը պահել եմ, իսկ դու չես պահել։ Այնպես որ ես պետք է այդ քրդերին եմ որպես ահաբեկիչներ ոչնչացնեմ, իսկ դու ոչինչ չպետք է ասես։ Դու չպետք է ասես, չէ, քրդերը պետք է ավտոնոմ տարածքներ ունենան, պետք է ինքնորոշում ունենան։ Ուզում ես այս 400 չունենամ, ուրեմն, քանի դեռ ես ոչնչացնում եմ քրդերին, եզդիներին, հայերին, դու ոչ մի բան ինձ չպետք է ասես։ Այս է իրողությունը։ Երրորդը ասում է, եթե վերստեղծենք ամբողջական դիվանագիտական հարաբերություններ, ապա Իրանը ավելի շատ կմեկուսացվի եւ չի կարողանա մանևրելու հնարավորություն ունենա տարածաշրջանում որոշակի տնտեսական հարաբերություններ պահպանել, քանի դեռ բանակցությունների մեջ է գտնվում ԱՄՆ-ի հետ միջուկային համաձայնագրի շուրջ։ Ու այդպիսով մենք կարող ենք ավելի միացյալ, ռեգիոնալ, այսպես ճակատ ունենալ ու վերջի վերջո ծնկի բերել այդ մեծ Իրանին։ Եւ վերջինը չորրորդը Իսրայելը կարող է նաև հավելյալ ազգային անվտանգության տեսանկյունից նպատակների հասնել նման համագործակցության դեպքում օրինակ մենք կարող ենք Թուրքիային ասել, որ իրենք Համասի հետ մի քիչ կամաց տենց մի քիչ ավելի քիչ համագործակցեն, ինչպես նաև խնդրենք, որ արևելյան միջերկրականում այստեղ արդեն Կիպրոս, Հունաստան, Իսրայել հարաբերությունների մասին եւ դրանք բանաձևված են համաձայնագրով, մենք կարող ենք իրենց ասել, որ այդ տարածաշրջանում իրենք գնան դեէսկալացիայի եւ հավակնություններ տարածքային չներկայացնեն Հունաստանին եւ Կիպրոսին։ Որտեւ այդտեղ կան շատ բոլորի համար բաղձալի բնական գազի ռեսուրսներ, որ ոչ մեկի շահից չի բխի, որ այդ պետությունների լեգիտիմ տարածքներում գտնվող ռեսուրսները ինչ որ մեկը դներ վտանգի տակ, որտեւ Թուրքիան եթե այնտեղ ապակայունացնի, այնտեղ ոչ մի պրոյեկտ չի լինի, բլա բլա բլա, ու տենց плакали наши денежки, իսկ մենք չենք սիրում, когда плачут наши денежки, ու տենց ասում է այդ ճանապարհով, այս 3 մեծ ազգային անվտանգության խնդիրները իր համար լուծելով, Թուրքիան նաև կարող է դադարեցնել այնպիսի դիվանագիտական խոչընդոտներ ստեղծել, որոնք թույլ չեն տալիս որպեսզի Իսրայելը հաջորդիվ ավելի խորը ինտեգրվի ՆԱՏՕ-ում։ Այս մի հատ ուրիշ պատմություն է, կարելի է սրա մասին ամբողջական լայվ անել, բայց հիմա հատկապես Brexit-ից հետո Եվրոմիությունը այդքան էլ չի ողջունում Իսրայելի կողմից այսպես խորացված ՆԱՏՕ-ի անդամ լինելը, որովհետև իրենց Եվրոմիության անդամ պետություններ կան, որոնց համար Պաղեստինյան խնդիրը, Իսրայելի խնդիրը մարդու իրավունքների տեսանկյունից իրենց համար ընտրարշավային առաջնախնդիր այսպես թեմա է, եւ իրենք չեն կարող դա դնել ինչ որ նժարի վրա նման առևտրի դեպքում, որովհետև հասարակությունները շատ ավելի կրթված են այս հարցի շուրջ Եվրոմիությունում եւ դրան դեմ կգնային։ Հիմա այստեղ ինքը որոշ հավելյալ բաներ էլ է նշում, լիքը, ես դրանք չեմ ուզում ամբողջը պատմեմ շատ երկար է, կդնեմ իսկապես հետաքրքիր է, ես ինձ թվում է բոլորիս պետք է իսկապես հետաքրքիր լինի կարդացեք, ուզում եմ գամ հասնեմ այն պահին, որտեղ ինքը ասում է, որ մենք կարող ենք նույնիսկ Թուրքիայի հետ էլ նման ինչ-որ Աբրահամյան համաձայնագրի ֆորմատի այդպիսի մի փաստաթուղթ ստորագրել եւ ընդհանուր ստեղծել Իսրայել, Պարսից ծոց դաշինք, արաբական երկրների հետ միասին եւ օգնենք Թուրքիային լուծել իր խնդիրները Սաուդական Արաբիայի հետ, Էմիրատների հետ, Եգիպտոսի հետ եւ այլն եւ այլն։
Այս պահն էլ է շատ հետաքրքիր ու ահա եկանք հասանք մեր սիրելի Արցախը Թուրքիան եւ Իրանը 2020 թվականի Արցախյան պատերազմից ի վեր գտնվում են առաջնագծի հակառակորդ կողմերում Թուրքիան եւ Իսրայելը օգնել են Ադրբեջանին զինատեսակներով ռազմական հետախուզական որոշակի պոտենցիալով եւ այլն այս պատերազմի ընթացքում եւ այդպիսով ունեն ընդհանուր շահ Թուրքիայի ազդեցությունը սկսել է աճել Անդրկովկասում եւ շատ մեծ անհանգստություններ է պատճառում Իրանին որովհետեւ թուրքական այս տրամադրությունների աճ Անդրկովկասում շատ մեծ ոգևորություն է պատճառում Իրանի հյուսիսում բնակվող ազերի սեպարատիստներին, որոնք կարողանային իրենց եղբայրական Ադրբեջանի հետ միանալու ենթատեքստով ավելի հուժկու հարված հասցնեին Իրանի ներսից։ Այնտեղ մի քիչ Ադրբեջանն է ներկայացնում, մենք չպետք է թերագնահատենք Ադրբեջանի դերը, որը համեմատաբար ավելի աշխարհիկ օրենքներով ապրող երկիր է, բայց այնտեղ շիաներ կան եւ սուննիներ են, բայց այդ պետությանը հաջողվել է շատ լավ հարաբերություններ ունենալ թե Իսրայելի եւ թե Թուրքիայի հետ, բայց ոչ այդքան կայուն հարաբերություններ ունի Իրանի հետ։ Ադրբեջանն անգամ առաջարկել էր միջնորդավորել Իսրայելի եւ Թուրքիայի միջև որոշակի բանակցություններ, որպեսզի երկու երկրների միջև հարաբերությունները ավելի կայունանային։ Այս կայունացումն էլ հենց կարող է ծառայել Իսրայել-Թուրքիա հարաբերություններում նոր փոփոխությանը եւ կարող էր այս երեքին թույլ տալ, որպեսզի իրենք միասին դառնան մի հատ մեծ ռազմական, ասում եմ, powerhouse, այդ բառն օգտագործում։ Իրանք դառնան մի հատ մեծ ռազմական ուժ, որը կդիտարկվեր որպես Իսրայել եւ ծոցի երկրներ, արդեն ձեռք բերված, այն որ վերևում նշեցի Թուրքիան էլ մեջը մտնի, Սաուդական Արաբիայի Էմիրատների հետ, կդառնա մի հատ մեծ հանգույց, Անդրկովկասում եւս մեծ ազդեցություն ունեցող եւ մենք բոլորս միասին կկարողանայինք արդեն ամերիկյան քաղաքականության կոչնակները լինեինք ընդհանուր ամերիկյան քաղաքականությունը մերձավոր արևելքում դեպի առաջ բերենք աշխարհագրորեն էլի ավելի այսպես խորացնենք ու այստեղ պետք է նշել ասումը որ Իսրայելը պետք է շատ ավելի զգուշորեն գործի գիտակցելով որ Թուրքիան իսկապես կարիք ունի ԱՄՆ-ի հետ լավ հարաբերություններ ունեցող երկրների հետ գործընկերության, հատկապես այն տեսլականով, որպեսզի շտկվեն նրանց հարաբերությունները Բայդենի հետ, որը անընդհատ խնդիր է բարձրացնում մուսուլման եղբայրների եւ Համասի այսպես գործունեության վերաբերյալ, այսինքն հենց կանենք, այտենց մի քիչ տոնայնությունը իջացնել էլի Ամերիկայի Միացյալ Նահանգները Թուրքիայի դեմ, սա փակագծերի մեջ չի նշվում, բայց նկատի ունի այն, որ ինչպես որ միշտ է արել Իսրայելը տարածաշրջանում, թե Ռուսաստանի Դաշնությանը, թե մյուսներին հորդորելով, որ այդ իգիլական ջոկատներին բաներին դրանց կարիքը կա, որովհետև իրանք եթե կարող են սպառնալիք հանդիսանալ Սիրիայի համար, Իրանի համար, ուրեմն եկեք դրանց չոչնչացնենք, եկեք ինչ որ ձևով իրենց այսպես կապսուլային պահենք, վերահսկողության մոդելներ ստեղծենք, որպեսզի նենց անենք իրանք մեզ վնաս չհասցնեն, բայց մեր ծրագրերի համաձայն վնաս հասցնեն նրանց, ու մենք ցանկանում ենք ապակայունացնել։ Okay, ու պետք է միշտ հասկանանք, ասում է, given the unacceptable risk Iran poses to Israel, հաշվի առնելով այն անընդունելի ռիսկը, որը Իրանը ներկայացնում է Իսրայելի դեմ, Իսրայելը եւ Թուրքիան պետք է հասկանան, որ իրենք ընդհանուր շահ են հետապնդում Իրանին նման ռազմավարությամբ զսպելու գործընթացում եւ կարեւորագույն խնդիրները, որ կարող են լուծվել Իսրայելի նման հարաբերությունների նորմալիզացիայի դեպքում, ապա բոլորիս համար կարելի է ստեղծել մի փոխշահավետ, այսպես environment, մթնոլորտ, համագործակցության մթնոլորտ հիմնական թիրախ ունենալով Իրանին։ Այն որ սանց քիչ ամնում ասեմ, что требовалось доказать, որովհետեւ երբ որ ես սկսեցի խոսել մերձավոր արևելքի մասին, մեր այդ գունավոր զարազայի լինելուց հետո սկսեցի բացատրել, թե ինչ էր կատարվում
տարածաշրջանում, քանի մարդիկ փողոցում կանգնած գոռում են, որ իրանք ինքնաբուխ են փողոց փակել, մեր ժողովուրդը, ինչպես որ այստեղ Եվրոպայի ժողովուրդը ինքնաբուխ կերպով ցանկանում էր ժողովրդավարություն, եւ վերջապես նրանք ունեցան այս բլա այս ապուշությունը, հասկանում եք, ինքնաբուխ ոչի բանը չի լինում, անավանդ որ Ալիևը վերստին հիշացնում, որ ինքը ինչպիսի մեծ դերակատարում է ունեցել այն հարցում, որպեսի լինի այդ գունավոր զառազան, որ նման անասուն ապուշ թուլեն գա իշխանության, թուլաների ամբողջ կառուցվածքը, այս ամբողջ թուրքերի համար հոգի տվող, կյանք տվող դեբիլների հավաքածուն, Причем այսօր ոչ մի ուսապարք հայկական եկեղեցու մասին ոչինչ չի ասել, այսօր մի քիչ սնկրտոց հայտարարություն Աննա Նաղդալյանն է արել, բայց Աննա Նաղդալյանին հասնում է, որովհետև ինքը իր շեֆին երբ որ գովում էր, իր Զոհրաբին, Մնացականյան եւ այլն, ինքը պետքա որպես արցախցի հասկանար, որ նման եթիմ անասունին գովալը, մանավանդ որ ինքը արցախցի է, ի վերջո բերելու է եկեղեցիների, ուրեմն երկրի երեսից ջնջման քաղաքականությանը։ Թուրքը երբեք չի փոխվել, Աննա ջան, քոպես մարդիկ են փոխվել, ու դա խնդրեմը հասկանում ես։ Այդ է խնդրեմը։ Իմ, այսպես ասած, presentation-ը, իմ live-ը վերջացավ։ Ես ուզում եմ այստեղ բանը, Telegram-ը բացել, եթե ինչ-որ մեկը հարցեր ունի, կամ եթե հոգնած եք ուզում եք քնեք, չգիտեմ։ Ես շատ եմ ուզում, որ անպայման այս թեմաները նայեք, կարդաք, սրանք շատ հեռանկարային են, որովհետև իսկապես մինչև հունիս տարածաշրջանային զարգացումները այլ հոսք են տալու, այդ թվում նաև Հայաստանի ներսում ձևավորվող process-ներին։ Ու ինձ համար շատ տհաճ է, որ գոնե մեր գիտակից մարդիկ այդ process-ներին ուշադրություն դարձնելու փոխարեն նստել են ինչ-որ տենց իրանց մասին նման դեգրադացնող ձևով խոսող տարատեսակ չակերտավոր падգամավորների հայտարարություններ են կարդում։ Այդ սա արվում է, որ դուք սենց դեհումանիզացվեք, որ մենք ապամարտկայնացվենք, մի տվեք, իգնոր արեք կամ խնդացեք վրեքները, չգիտեմ, մեմ դրեք, ընդ գիֆկա դրեք, բան, ղժացեք վրեքները։ Չգիտեմ, իրանք որ խոսում են, դա գրում ձվիգին, ինչ-որ տենց բաներ եմ անում, որտեվ, ну, нелицеприятные они люди։ Մեկ վարքյան։ Okay։ Կարծեմ։ Հա, պետքա դուրս գան ու նորից մտնեն, որպեսի կարողանան խոսեն։ Կամ ես հերթով պետք է բացեմ։ Հա, բացվեց սաղ։ No, սաղ չեմ։ Allow to speak, մի վարքյան։ Կարող եք այդ կանաչ կոճակը սխմել ու խոսալ, եթե խոսալու ցանկություն ունեք, եթե չունեք, allow to speak։ 16 հոգի մարդ կա, which is perfect։ 17 հոգի մարդ կա։ Աննա ջան, բարի երեկո։ 1000 բարի ցավ տանեմ։ Facebook-ից հեռանորից Telegram։ Facebook-ով լսեցի, շատ հետաքրքիր էր։ Ինչ ես մտածում, այս խեղկադագը իր խաղերով պատերազմ մինչև հունիս կսկսի, թե չէ։ Ամեն ինչ էլ կարա լինի, բայց ինքը չի սկսողը։ Այս աշխարհաքաղաքական ուժային կենտրոնները կորոշեն, ամեն ինչ իրար հետ։ Հայարփի ջան, հա, եթե ուզում եք հարցերը տակ, գնա եկեք Telegram-ում հարց տվեք, բանավոր էլի, այսպես ասած։ Ինքը չի սկսողը, բայց այս անալիտիկան ես տալիս եմ նրա համար, որ մենք գոնե մեր մտքից այրում ունենանք, որ սա այդ ուժերի կողմից ծրագրավորված հնարավոր քայլերից մեկն է ու շատ լուրջ է սա, սրան պետք է լուրջ վերաբերել, որովհետև ամբողջ զինուժի տեղաշարժերը, որ տեղի են ունենում եւ նոր թեժացած պատերազմները տնտեսական անկում ապրող Թուրքիայի ֆոնին, ավելի են բարձրացնում պատերազմի շանսերը ցավոք սրտի։ Այսպես, հաջորդ հարցը։ Շոկի մեջ են մարդիկ։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Անդրանի կաունս, Աննա ջան, մի ժամանակ սիսմասույսում զրուցել ենք։ Մի խոսքով, այդ ամենը հասկանալի է, ճիշտ է, դուք ճիշտ մեկնաբանում եք, շատ խիստ է հայ ազգի վիճակը այսօրվա դրությամբ։ Մենք կախված ենք օտարիքը մաճույքից փաստորեն, թե ինչպես կտեղաբաշխվի իրանց ժամանակի հատվածում ինտերեսները։ Հիմա ասենք հասկացանք, ես մեր անտեր ընդդիմությունն էլ նույն դիմությունը, ասենք բոլորը խաղում են մի ձեռքի, մեկը Անգլիայի թագում ու կուրսնակ։
ամփերում մյուսը մեկը ոտերն ա լվում, մեկը էս ա անում։ Հիմա ասենք ես դաժե մտածում եմ, որ այս կորոնավիրուսը որ ստե ավելանում է, էսի շոշափեց մի հատ հանրությանը, հասկացա, որ ինքը շատ քիչ տոկոս է հավաքելու, կարող է կարանտին փակի ու նորից այդ ընտրությունը չլինի։ Բայց ժողովրդի մեջ արդեն իրականում Հայաստանում են համբերության բաժակը, դե ամենքը չեն, որ գնում էին Բաղրամի անգամ Դեմիրճյան, չէ՞, դե նստած ասենք իրանց տները կամ ասենք գաղտնի գործողություններ են որոշում կատարել եւ այլն ու այս տականքն էլ է դա գիտակցում ինչ տեղի կունենա ասենք այն եթե հանկարծակի ու նորից էսի sense խափի այս ժողովրդին այն ժամանակ ժողովրդի իրականում ամբողջի կվերածվի ու շատ ահավոր վիճակ կդառնա ու ինձ թվում է որ մեր թշնամին ասենք լուբոյ քաոս Հայաստանում իր կողմից պատվիրված է այսինքն եթե չեն կարողանալու այս էշին պահել ստե իշխանության ուրեմն վերջի վայրant գոնե պետք է արուն լինի որ էսի կամ հեռանա կամ ինչ անի ասենք այն տեսակը որը իսկականից ազգա սատերը այսօր ասում են ղերքը Հայաստանում ոնց որ սպառվել են ես ասում եմ դե մոտ մի 50,000 հոգի սահման է պահում մի 10,000 հոգի կոտորվան մի 10,000 հոգի թե հոգով է վիրավորված թե մարմնապես է վիրավորված ասենք այդ է պատճառը որ մնացել է ոնց որ հայ աղջիկների հույսին մեր երկիրը իրականում տեսնում եմ ավելի ասենք այ աղջիկերը ոնց որ ավելի ինձ խիստ են այս հարցի շուրջը էլի քանց ասենք տղաները որտեղ տղաները ոնց որ մի այլ կերպ կոտորված լինեն ու ինչ որ ասենք ծանր գործողությունների պատրաստ լինեն էլի անգամ հիմա եթե դուք կարողանաք աղջիկներով մի բան փոխեք այս ներկա ժամանակա Թե չէ, եթե մի երկու ամիս հետո էսի նորից ասենք խափեց, ես հաստատ համոզված եմ, որ Հայաստանում կարող է ահավոր վիճակի, եթե անգամ արտաքին թշնամին հարձակումներ չգործի, ստեղ ներսում իրականում շատ ահավոր բաներ կտեղի ունենա։ Համաձայն եմ։ Աղջիկների կապակցությամբ եմ համաձայն, ես երեք ասեցի այն մյուս չաթում, որ չպահպանվեց վետոյի աղջիկները կազմակերպել են նախաձեռնություն ապրիլի 7-ին ապրիլի 7-ին կազմակերպել են որ պետքա գնան անպայման կառավարության շենք մտնելու միտումով ու բոլոր կանանց են հավաքում որտեղ Facebook-ի մասին ես չեմ ասել Facebook-ի մեր լսարանին ուրեմն վետոյի աղջիկները ապրիլի 7-ին կազմակերպում են կանանց արշավ ընդդեմ կառավարության այն միտումով որ անպայման մտնեն այդ անասունին այնտեղից դուրս շպրտեն ու եթե այնտեղ ոստիկաններ են կանգնած իրանց դեվիզը լինելու է դուք տղամարդ եք թե չէ այսինքն տղա եղեք մյուս կետն էլ նա է որ մեզ ոչ ծաղիկներ է պետք ոչ մեզ պետքա դուք ինչ որ կենացներ ասեք կամ չգիտեմ խմենք այս ինչ գեղեցիկ սերի կենաց չգիտեմ եթե դուք ուզում եք որ մենք լավ զգանք մեզ այ այս չտղամարդ տեսակին այ այս ապուշներին հանեք ռադարեք ու եթե դուք չանեք մենք ենք անելու իրանք կոչ են անում ինչքան կարելի է շատ կանայք միանան այդ շարժմանը մյուս կետերով էլ դե անդադ խոսում եմ ասում եմ ու դա շատ կարևոր է որ ասվի տեխնոլոգիաների մասին խոսվի ամեն ինչը բացատրվի ու տենց կհասնի ես անհույս չեմ ես էդի ես 100% համոզված եմ որովհետև այսօր 157 հոգու հարցում են արել արդեն ամեն ասենք շաբաթ 5-ից 10% բան անում 22 հոգին են ընդամենը այս տականքին ու ասենք այնց է համ կեսը երրորդ մասիվ ասենք հրապարակ այդպես էլի ասենք տարբեր վեվերներում Երևան քաղաքի ու զգում ենք որ հա ամեն ամիս պակասում է ու ասենք այսօր ես պամիխիդա էի մոտ մի 50 հատ ասենք տղակար 40-ից 60 տարեկան էլի ասենք այս տարիքի ու որ միան նշանակ ասենք բոլորի մեջ մի հատ այնց համ վիրավորանք է որպես հայ ինքը որ վիրավորված է որ այս տեսակը կամ այս իշխող ու ասենք շատ ահավոր ծայրահեղ ես ինքս համ մասնակցել եմ սա 3-ին էլ մասնակցել եմ ես ունեմ իմ թիմը ասենք
եւ այլն, ասենք մեջից գիտեմ էլի ինչա մեր ասենք այդ ворց տղերքը ինչ են պատրաստվում, ինչ էր, որ այս տականքը խիստ ցավ երեխեքով փակվել, այդ իր հավաքներին, քեր սնայպերներին բերում, էդի ասենք գիտենք էլի նրբություններ, հա, ինքը դե գիտի շատ բաներ պատրաստ են, հա։ Այդ աղամարտիկ, էլի, հիմա էտա, հույս ունեմ, որ 2 ամիս հետո, եթե այդ ընտրությունը լինի, դե միանուչանակ ինքը չի կարանալու 30% Ինչ որ խաղ կխաղան, ինչ որ խաղ կխաղան, հա, ուզում եմ, բայց մի քիչ ուրիշ մարդիկ էլ հարց տան խոսան, եթե կարելի է, Ես էսի ասեցի ու ես վերջ հեսա Մերսի շատ, Անդրանիկ ջան, հա, խնդրում եմ, հաջորդը, Անջան, տեսել ես մի հատ վիդեորոլիկ կա, այս երկորն էլ Telegram ալիքներում ֆրֆռում է, Арабские Эмираты сделали, Հայաստանի մասին. Я просто скриншоты сделала, они на арабском языке подписаны, и сделала скриншоты, чтобы сделать перевод. И есть несколько переводов, которые меня немножечко напрягли. У них какая-то организация называется «Паломничество Аламсил». Я не знаю, пока еще не пробила, не узнала, кто это такие, что это. Акцент был сделан на голубую мечеть, как единственная мечеть. Также отмечалось, что в Армении живет около 1000, ежегодно точнее, 1000 мусульман туда приезжает из Ирана и других стран. И также было написано, я не знаю, зачем это было написано, к слову, было отмечено, что Армения это первое христианское государство, и было отмечено, что в Армении конституционная свобода вероисповедания. Как ты думаешь, не является ли это очередным тревожным звоночком исламизации Армении? Էմիրատներն են դա պատրաստել հաստատ։ Էմիրատները շատ պրոհայկական։ С кем-то вместе сделали это, не одни, но Ինձ աղբյուրն է հետաքրքիր, որովհետև հա, ես չեմ կարծում, որ դա իսլամիզացիայի խնդիր է, այլ կա շիաների եւ ուղղափառ քրիստոնեության կամ արևելյան քրիստոնեության մեջ ընդհանուր կապեր, դա ճիշտ է, այն տեսլականը, որ աշխարհի վերաբերյալ մենք ունենք, այդ ապագա իրադարձությունների մասին, տարածաշրջանի մասին եւ այլն, դա համար զարմացա մի տեսակ, որտեվ դա դրականն է, դա բացասական չի։ Շիիզմը ինքը չի հետապնդում բոլորի իսլամիզացիա։ Այդ թուրքական վերծանման իսլամն է սուննիտական, որին դեմ են Եգիպտոսն էլ, Էմիրատներն էլ, Իրանն էլ, որը ցանկանում է այդ մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ ստեղծել այդ սուլթանատը, որի հոգևոր կենտրոնն է Ագիա Սոֆիան, ու ոչ Սաուդական Արաբիան ցանկանում, որ այդ կենտրոնը լինի Ագիա Սոֆիան, որտեղ դա քրիստոնեական եկեղեցի է, եւ շիիզմի տեսանկյունից չի ընդունվում, որ Ագիա Սոֆիան հիմա մզկիթ է օրինակ։ Շատ տարբեր է, երկու շկոլաների միջև տարբերությունը պետքա իմանանք եւ մենք պետքա իմանանք ովքեր են մեր բարեկամները եւ պետքա դավանաբանական դիվանագիտությամբ էլ շատ խորագույն կերպով զբաղվենք այնպես, որովհետեւ տեսեք հայերը դարերով ապրել են գրեթե բոլոր իսլամական պետություններում, իսլամի օրիգինի բանը։ Հա, գնացեք ֆուտբոլ նայելու Ալե ջան, հա, իհարկե։ Այնտեղ որտեղ ծնվել է իսլամը, իրենք բոլոր այդ երկրներում ապրել են, մենք խնդիր չենք ունեցել։ Այսինքն այն խնդիրները, որ մենք ունեցել ենք թուրքերի հետ ապրելուց, այնպես ինչպես թուրքերն են վերծանել Ղուրանը, դա եղել է ապաստվածային, այսինքն հարամ է համարվել։ Շիիզմի տեսանկյունից այդ вообще հարամ է։ Ու դա շատ մեծ արմատական տարբերություն է Իրանի եւ Թուրքիայի միջև, եւ մենք պետքա շատ հստակ աշխատենք այդ ուղղությամբ, ներկայացնելով ողջ իսլամական աշխարհին, որ մեր քրիստոնեական եկեղեցու տեսլականից ելնելով հանդերձ, ելնելով նաեւ մենք դեմ ենք արմատական ռադիկալ իսլամիզմին, եւ նրանք մեզ ընդունում են,
Ցեղասպանությունից հետո Մեքքայի իմամը 1919 թվականին հատուկ իսլամական որոշում է կայացրել, հղելով բոլոր սուննիներին տարածաշրջանի, որ որտեղ դուք կտեսնեք հայ քրիստոնյաների, դուք պետք է իրենց տուն տաք, այսինքն իրենց գործելու եւ ապրելու հնարավորություն տաք, իրենց չպետք է արտաքսեք, իրենց չպետք է բռնանաք, իրենց չպետք է ճնշեք, որովհետեւ այնինչ կատարվել է իրենց դեմ, Ալլահի համար ընդունելի չէ։ Այդ իսկ պատճառով էլ ստեղծվել են Իրաքում, Սիրիայում, Լիբանանում, այլ երկրներում հայկական համայնքները, Սաուդական Արաբիայում եւ Էմիրատներում, նույնիսկ հայոց պատմության հետ եւ հայ քրիստոնեության պատմության հետ կապված ընդհանուր շատ հետաքրքիր էջեր կան։ Եգիպտոսի մասին էլ չեմ խոսում, նույնիսկ Հյուսիսային Աֆրիկայի մասին էլ չեմ խոսում, որտեղ մենք պետք է շատ հսկայական ռեսուրս ուղակի չխնայելով, մենք պետք է զբաղվենք դրանով, դա մեր մշակութային ժառանգության սահմաններն են։ Մենք այնտեղ եղել ենք եւ հավատքի առաջին բերողներն ենք եղել։ Եվ երբ որ օրինակ անցյալ օրը Սոյուզ Արմյան Ռոսի այդ ցեղասպանության վերաբերյալ կոնֆերանսին հավաքված հրավիրել էր նաև Նարաչնիցկային, ես շատ լավ իմաստով զարմացել էի, որովհետև ես Նարաչնիցկային գիտեմ որպես ռուս քաղաքական պատմական մտքի ու ստրատեգ, ինքը հսկայական լոբիստական կառույց է ղեկավարում Փարիզում եւ ես լսել եմ իր պատմական ակնարկները ռուսաստանյան պատմության եւ եվրոպական պետությունների պատմության վերաբերյալ եւ այդ երկու ընդհանրապես Եվրոպա-Ռուսաստան հարաբերություններում ինքը շատ հսկայական դեր է խաղացել։ Ինքը երբ որ Սոյուզ Արմյան Ռոսի այնտեղ խոսեց, ինքը ուղղակի հայտարարեց, ասեց հայերը առաջին քրիստոնյա ազգն են եւ դա նշանակում է, որ բոլոր քրիստոնյաների պարտքն է նրանց այսօր օժանդակել այս դժվար պահին։ Այդ նույն կոնցեպտը կա շիիզմում եւ այդ նույն կոնցեպտը կա սուննիզմում։ Այն ինչ որ թուրքը կատարում է մեր դեմ, դա կրոնով չի ոնց ասեմ, չի արդարացվում։ Նա մանիպուլացնում է կրոնը, որը դուր չի գալիս։ Այդ Եգիպտոս, Էմիրատներ, Սաուդիտներ անդադ իրեն ասում են Թուրքիային, մենք քո հետ կունենանք ավելի լավ հարաբերություններ, եթե դու ձերբազատվես մուսուլման եղբայրների գաղափարախոսությունից։ Իրենք բոլորը ուզում են տերորիստների դուրս գալիս, ինքը շարունակում է։ Իրանց յենիչերների պես, ինքը սենց այդ ճամբարները, որ պահում է դրանց կնանիքին, երեխեքին, ոնց որ բուծման գոտիներ են, ինքը ապագա զինվորներ են, այդպես մեծանում են, այդպես ուղեղները լվացած։ Որտեվ ինքը տենց ուզում է, տենց մեգալոմանիա բաներ ունի, սուլտանատն է ուզում ստեղծի։ Դա համար մենք պետք է իմանանք, որ մուսուլմանների հետ ինչպես ենք ապրում, ինչ պայմաններով, ինչպես ենք դա ներկայացնում նաև Եվրոպային։ Մենք կարող ենք լինել միջմշակութային երկխոսության հրաշալի միջնորդներ, առանց չափազանցության, բայց թուրքական որակի, Էրդողանյան որակի իսլամը, որը այսօր Եվրոպայի է մտնում, ինչ որ հայ քաղաքապետ Ստրասբուրգում Էրդողանի հետ համագործակցելով մզկիթ է բացում այս կողմ այն կողմ, այդտեղ մենք չպետք է ալնենք։ Այսպես, հաջորդ հարցը, եթե ունեք, եթե չունեք, Գրիգորյանի հայտարարության մասին։ Ում? Սահմանները բացել։ Մհեր Գրիգորյանի, Դե հա, դե չգիտեմ, իրանք բարբերաբար անում են այդ հայտարարությունները, որոնք ես գտնում եմ մերկապարանոց չեմ, որտեղ աշխատանքային խմբերի մակարդակով իրենք արդեն համագործակցում են Ադրբեջանի հետ, իսկ ես գտնում եմ, որ պատճառներից մեկը, որ ասում է ժամանակավոր կառավարությունը անգամ այս Թավիշի հրաժարական չտալու դեպքում պետք է ինքնահռչակվեր կառավարություն, իշխանություն, նրա համար եմ ասում, որ նրանք պետք է այլ կերպ զբաղվեին այդ հայտարարություններից բխող պարտականությունների վերաբերյալ նախ եւ առաջ այդ հայտարարությունների իրավական հիմքը քննելով եւ այլն եւ ամենից առաջ գերիների հարցով զբաղվելով եւ հետո նոր ճանապարհների իսկ նա այդ հայտարարությունները անում է որովհետեւ իրենց իշխանությունը այս ամենը իրականացնում է մեր պարտվողականությունը ընդունելու գծով իրենց բոլորի ընդունած գիծը դա պարտվողականությունը ընդունելն է, կապիտուլյացիան ընդունելն է, դրանից բխող ինչ թշնամին քեզ ասեց, այդպես էլ անում ես։ Տեղից է գալիս հայտարարությունը։ Եվ այդտեղից էլ գալիս է ողջ անկայունությունը, թե Սյունիքում եւ թե Տագնապը ոչ միայն Զանգեզուր-Սյունիք, այնտեղ Գեղարքունիքն էլ է լինելու, որովհետեւ ինչքան իրենք շարունակում են այս ոճի աշխատանք կատարել, այնքան ադրբեջանական կողմի անխորժակը բացվում է ու այնքան ժամ առաջ հրամայական է, որ սրանք հեռանան։ Մերսի։ Հաջորդը։
Շահբանա, Շահեն է խոսող։ Բարև, շատ բարև։ Ինչպես եք։ Պիտի ուզեի ձեր կարծիքը շատ կարևոր նյութի մասին։ Արդյոք մեր patriotic ղեկավարները Հայաստանում կամ Ոյեմեն կհետևին կամ հետևում են Իսրայելի position-ը կամ input-ը կամ fact insertions-ները։ Ինչ է ձեր կարծիքը այդ մասին։ Patriotները գրնա ալալ գհետևին, բայց չեմ կարծեր գլա մասնակիտական մագարտակի վրա եւ առավել եւս մասնակիտական մագարտակեն բանջվող ռազմավարական տեսանկյուն է։ Չնայած որ շատ ճանապարհներ եւ հնարավորություններ պիտի ստեղծվեն իրենց համար, որովհետեւ կա Երուսաղեմի հայկական թաղամասը, կան հետաքրքիր կապեր ողջ մերձավոր արևելքի հետ, որ պետք է աշխատցնեին, բայց ես այդ շարժերը չեմ տեսներ ցավոք սրտի եւ մեկ այլ վտանգավոր կետ կտեսնեմ։ Ես կտեսնեմ, որ աս իշխանությունները լա իշխանական աթորին կամ աս իշխանության հետ կորդ ունեցող օլիգարխներ կան քանի մահատ, որ 20 տարի ավել միշտ ցանկացած են թուրքերու հետ դարադեսակ եւ ադրբեջանցիներու դարադեսակ բիզնեսներ անելու, առաջները ստիպված էին թաքուն անելու եւ այլն, որ նույն կերպ նաեւ շատ սերտ գաբեր ունեն Ռուսաստանապնակ ոչ միայն ազերի կորձիչներու հետ, այլ ցակումով լեռնահարեա օլիգարխներու հետ։ Ես կգարձեմ, որ իրենք անոնց հետ աքսիսի մեջ են։ Այսինքն այդ գոդ Նիսանով անունը որ գնշվի գոր մեծ օլիգարխը լեռնահարեական ցակման Ադրբեջանեն այդ անցը եւ իր մե առաջ քանի հոգիներ ալկային միլիարդադեր ասոնք միջնորդավորած են առաջին Արցախյան պատերազմը վերջ Ադրբեջանի գրած բարդությունը յետք որ ասոնք հարաբերություններ ձևավորեն Իսրայելի հետ իրենք միջնորդավորած են որբեսի Ավիգդոր Լիբերմանը Ադրբեջանի Ալիևյան կլանի մեջ ընկերներ բարեկամներ գտնա եւ 98 թվականը ի վեր մասնակցած լոբիստական ջուղերով գաշխատին գոր իշահ ադրբեջանցիներու ոչ միայն մերձավոր արևելքի մեջ, այլ նաև թե Բրյուսել եւ թե Վաշինգտոն եւ թե Լոնդոն։ Եվ իմ մեծ ցավս այն է, որ հայ հասարակության մեջ թե իշխանական թևի մեջ եւ թե ոչ իշխանականի հետ ասոցացվող կան բիզնեսմաններ, որ գրնային շատ մեծ աստեցություն ունենալ եւ իսկապես ազատագրական պայքար նախադեսեին, նախագծեին, թեկուզ այսօրվա Հայաստանում, այդքան որ սերտաջած են թուրքահրեական բիզնեսի հետ, չեն գնար գոր այդպիսի մանևրեր անելու։ Եվ աստեղ ինչ գիտնամ, ասեմ որ իսրայելցու հմդությունը աշխատած է կամ ասեմ որ հայը ավելի միամիտ գտնված է։ Որ կամ այդքան որ արխային եղած են, որ yani հաղթեցինք ապրիլյան պատերազմը, մեկնա չէ պատկերացուցած, որ ասծևով գրնան գորուսներ գրելու։ Թերակնահատած են եւ փոխարենը արդակին աշխարհի մեջ իրենց հարաբերությունները շտկած ադենը ավելի ըսկոն ըլլալու, ավելի շատ էներգի տված են երկրի ներսը մեծ տարածայնություններ սկսելու մեկը մյուսի միջև։ Եվ կգարձեմ, աս ամենու ցավը մեր չմիապանվածությունն է։ Ի հակառակ հրեաների, որտեղեն ալ գարտամ գոր պրո-իսրայելյան լոբիստներու աշխատություններ, վերլուծություններ, լա Ռուսիային կրված է, լա Ամերիկա գաբրի հոնդեղեն կրած է, լա Իսրայելեն կրած է, իրենք նույն բանը գսեն գոր, նույն խնդիրներու մասին, նույն տեսլականը, yani առաջին օրերը գարտացի անցյալադեն Նյու Յորքի լոբիստի մկրարում Եվ հիմա Գոդնիսանովի դնորենման դակ կորձող վերլուծական կենտրոնները Մոսկո կգարտամ եւ կտեսնեմ ինչ մեծ աստեցություն ունեն Ռուսիայի վրա եւ Կենտրոնական Ասիայի վրա։ Աստրկամեդությունը իրենք գպդեն գերցնեն գորյանի գսնեն Ռուսիո թեմա բիդի կորձածեն, բայց Ռուսիանա քնած է, մեզ մի ավելի քեշ քնածած են ադոնք։ Եվ վերջը կգարտամ Իսրայելի այսօրվա որ գարտացի Մեկ քիզի բես կտեսնենք, որ ամենալ նույն քիզի վրան են, նույն ռազմավարական քիզն է։ Ադրբեջանին հետ է իրենց պետության շահեն գելն է, ասանք բիզնեսն են, որ այսօր շվեդական զենքերու վաճառքի
վերլուծական կենտրոնը Սիպրի գոչվի գոր կարծեմ ասած է, որ Ադրբեջանի զենքերու 69%-ը գաբահով է գոր Իսրայելը։ Եվ տեխնոլոգիներ կա, որ յանի արգելված է, որ Թուրքիան Իսրայելը նստանա, բայց Թուրքիան գուկա եւ Ադրբեջանն այդ իսրայելյան տեխնոլոգիները գառնի եւ գտանի եւ գործած է։ Եթե անան գսեն է Իսրայելը, ամեն գործարարները կսկսին հոն աշխատելու։ Իսրայելը սենաս երկրի հետ չպիտի աշխատին, գործարարները այդ երկրին հետ չեն աշխատիր։ Մեր հայ գործարարներուն հիմա ասես թուրքերուն հետ չպիտի աշխատիս, հանուն հայրենիքի։ Ինչ գիտնամ, գլխուտ գսարքեն քեզիալ բան գշինեն, դիակ գշինեն, քեզի գմերցնեն, բայց իրենց բիզնեսը պիտի առաջ տանեն։ Ասե դարբերությունը։ Դժբախտաբար իմիջիայլոց ուզեմ ասեմ, որ kom armadayın hoyagabe. Merci. We don't have to, I mean betçe armadayın խոսա կար որոդից մեծամասնություն արևելա հայերեն ես կարող եմ շատ լավ հասկանամ բայց միակ հարց ունեմ այս գաբակցությամբ արդյոք պետք է մենք պրոհրիա կորզակալներ որ մենք ասմասի խոսացել ենք շատ բայց կարող ենք պետք է մեր հրյա կորձականները բացահայտել նրանց բացահայտել կամ չպետք է բացահայտել Մեկ կողմեն պետք է, երկրորդը ինչպես պետք է, որովհետև կորձակալների բացահայտումը ինքը զադեն ինստիտուտ մնե, կորձողություններու ինստիտուտ, yani պիտի բացահայտում անենք պիտի ինես, որ քու երկրիդ համար մաքսիմալ շահ վերցնես։ Քիչիկ պիտի կորձածես ադոնց, պիտի հասկնաս ով են Եվ իրենց կորձողությունները անանք կոծես ճամփանին, որ ինչալ որոնան քեզի օգուտ կա։ Ճիշտ ինչպես Իսրայելը գնեգորալ երկիրներու հետ։ Այո, շատ ճիշտ է, շատ ճիշտ է։ Մերսի շատ հարցերու համար։ Thank you too։ Հարց կա երեխեք էլի։ Hello։ Արևմտահայերենը շատ հոգում չգիտեմ ինչպես հուսով եմ Ջիգար լեզու է, ջիգարը ես լսում եմ իմ ներսում արևը տակածում է ամեն ինչ չգիտեմ այնպես որ խոսացեք Ես էլ փորձում եմ արևելահայերեն խոսամ որ Ես մի ամբողջ կոնցեպտ ունեմ դրա մասին արևելահայերեն ասում եմ դե արևը երբ որ նոր է դուրս գալիս արթնանում ես հələ կոֆել չես խմել հələ սենց երկաթե փշերով սենց ինչ-որ սենց վիճակներով կոնկրետ կոշտ կոնկրետ հայտարարություններով սենց ես ուզում եմ կոֆե հետո օրը անցնում է բան տենց գալիս է արևի մահի մտնելու ժամը արդեն մի քիչ ավելի ստամոքսդ ուրախ է տենց գործերը լավ ա եղել ես կոմենքում մի քիչ ավելի քաղցր լեզվով ես սկսում խոսել արդեն ասում ես ինչ անուշիկ օրեր ինչ աղվոր երեգոյ է բան տենց Կարևորը բոլորս հայ ենք, դա? Հիմա հայ բաժանվել է պրոնիկոլական և հագանիկոլական։ Եկան, որ նույնիսկ աշխատանքից դուրս գալուց մտա խանութ վաճառողը հայ էր։ Այո, տներեք այո ասում եմ չեք պետք է ասում եմ չեք պետք չէ ասա Նիկոլնովա ասում եմ դավաճան շունի ասում դե որի պես է հացներ չեք պետք չէ Այո, Գրիգորը ձեր անունը Չէ, մանուն Նորայրը Նորայր Ուզում էի Սասնա ծրերից հարցնեմ ինչ որ աննորմալ ռեյտինգ ունեն շատ կասկածելի Չգիտեմ Ինչ ուզում են թող ունենան, որտեղ այնտեղ գումարը աշխատում, այնտեղ աշխատում են նույն տեխնոլոգիաները պոպուլիստական, ոնց որ Նիկոլի դեպքում։ Այսինքն միշտ այդ նույն ուժերը երկրում ստեղծում են թե աչակողմյանը ծայրահեղ, եւ թե ծայրահեղ ձախակողմյանը։ Եթե Նիկոլենք ու Սորոսական կազմակերպությունները, որ մենք գիտենք, իրանք այդ ձախակողմյաններն են, ոչ բանակ, ոչ ազգ, ոչ չգիտեմ ինչ։ Ապա այս ծայրահեղականները ամեն ինչ այտենց ազգ է պոս ու չգիտեմ ինչ, իմ համար իրանց ու մուսուլման եղբայրների միջև տարբերություն չկա, ծայրահեղական գաղափարախոսություն, ընդ որում այս երկու բևերները մեկ ընդհանուր գիծ ունեն, իրենք դեմ են բոլոր ավանդական կառույցներին։
բոլոր երկրներում եկեղեցում, պետությանը, չգիտեմ, իրանք արմատական փոփոխություններ են միշտ ուզում, ու այդ արևմտյան ձեռագրով ստեղծված կառույցը, որի ահաբեկչական գործողություններին ես դեմ եմ, եթե մարդիկ իրանց հետևից գնում են, թող գնան, որովհետև վճարել են նույն կերպ, ոնց որ վճարել են մնացած ազգերը նման հիմար ընտրություն կատարելիս։ Այսպես, այս Ֆրեդի ձայներն էր, եթե ինչ-որ մեկը բան եղավ։ Հաջորդ հարցը, եթե ունեք։ Ալո։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ Աննա ջան, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, ես Արման Ռուբինայի ես Ամերիկայում եմ ապրում, 20 քանի տարի այստեղ եմ, շատ ուրախ եմ, որ դուք կաք, շնորհակալ եմ, լսում եմ ձեզ ամեն օր եւ անգամ 2-3 տարի առաջ sense գնում եմ, լայվերը նայում եմ, ապշում եմ ինչքանով դիպուկ է ձեր անալիտիկան եւ այո դուք you're so right որ այս traditional understanding, cultural understanding that ջնջվում է այստեղից է գալի, այն абսուրդի է այստեղ հասնում, որ անգամ ջնջվում են ընտանիքի ինստիտուտները, ծնողական ինչ-որ այստեղ proposition կա, որպեսզի չասեն մայր, հայր, ասեն ծնող, չասեն քույր, եղբայր, ասեն sibling, այդ абսուրդը նենց սիրտս ցավում է, որ Հայաստանում արմատ է դա վերցնում ու սենց խեղդում է մեր արմատները, մեր էությունը։ Մի անտանելի վիճակ է եւ մարդիկ դա չեն տեսնում, չգիտեմ։ Շատ համաձայն եմ ձեր հետ, մերսի, որ ձեր խոսքերի համար սկզբում, իսկ այդ գլոբալ վարքագծային փոփոխությունների ծրագրավորված լինելը արդեն աշխարհի տարբեր երկրներում զգացվում են, դրան ընդդիմացող շարժումներ են ստեղծվում, դրա մասին շատ են խոսում, նույն Եվրոպայում են շատ խոսում, Ռուսաստանում է ավելի լայն ձևով արծարծվում եւ գտնում եմ, որ ժամանակ առ ժամանակ երևի նման երևույթներ տեղի ունենում, որպեսզի ամեն ազգ իր իմունիտետը իսկապես քննության տակ դնի եւ հասկանա որն է ի վերջո իր ընտրած ճանապարհը։ Ինձ թվում է կարելի է ես չեմ սիրում հուսահատվել, չի ստացվում, չունեմ հուսավառություն, բայց չունեմ հուսահատություն եւս եւ գտնում եմ, որ չնայած այս տարերային վիճակներով ենք անցնում, ես գտնում եմ, որ եթե մեր հավատքը կարողացել է այսքան դար անցնել ու մեզ հասնել, մենք նորից այդ ներուժը կգտնենք Աստծո ձեռքն էլ մեր գլխին, որ դուրս գանք արժանապատվությամբ եւ այն արժեհամակարգային առանցքով, որը մեզ է հատուկ։ Ես այդպես եմ գտնում, մենք ունենք այդպիսի օրինաչափություն վերածնվելու։ Ուղղակի ես ուզում եմ, որ այդ վերածնվելուց հետո մենք լինենք պետություն, ինքնիշխան պետություն։ Դա է իմ մեծ մտահոգությունը, որ առանց չստացվի մենք մնանք առանց պետություն, առանց հասցե, առանց մեր ինքնությունը ունեցող սահմանների։ Այդպես, մերսի շատ։ Հաջորդ հարցը։ Okay, եթե հարցեր չկան, հաջողություն ձեզ մաղթեմ, բայց ստեղ ասեմ, որ երեք երբ որ ոչ մի կամերա միացրած չէր, ու ես ոչ չաթ էի արում Telegram-ում, ինչ որ մի պահ դաշնային, ինձ ոչ մեկ էլ չէր լսում, որտեղ բոլորը խոսում էին, բայց շատ լավ թեմաներից ենք խոսում, կրթական թեմաներից։ Հա։ Եթե կարելի։ Հա, իհարկե։ Ինչ է կարծում։ Կմասնակցի ընտրություններին։ Ով ՀԿ-ն չունի միտում մասնակցել ընտրությունների այս տահակի սահմանված ձևով, այս տահակի պայմաններում այսօր Շարմազանովն է խոսել այդ մասին։ Ես նյութը դրել եմ իմ Telegram ալիքում, որտեղ հետաքրքիր են իր ձևակերպումները եւ դրանք արժի հետեւել։ Այդպես։ Okay, եթե հարցեր չկան, չգիտեմ, կամ ազատ զգացեք, կամ ոնց որ երեք էր։ Երեք փորձում եմ մի բան ասել, այն որ սենց ինձ հերթ չէր հասնում, ունեց հավես մինչև չգիտեմ գիշերվա քանիսը մնացել էին։ Աննա ջան, այդպես լինում է, ժամանակ կա, որ
в соседнем чате меня постоянно спрашивают, ты вообще спать ложишься? Տարբեր ժամանակահատվածներից են մարդիկ միանում, հարմար չի, մարդիկ միանում է, ուզում է խոսել, հուսահատված են մեր ծանոթը Ամերիկայից մտել էր Նյու Յորքից, երբ որ Բոստոնում Խոջալու ցեղասպանությունը ընդունեցին, ու մեզ, нас признали как убийц, преступников լացակումած մտել էր Ստեփանքի կարիք ուներ։ Հոճակ տղամարդը նստի այդպես այդ վիճակում, ասում եմ Լիան ջան, ամեն ինչ լավ է լինել։ Ոչինչ, подумаешь, какой-то пост он там где-то там чего-то там, ничего страшного. Մեզ պետք է համախմբվել, զարգել, ուժեղ լինել. Как говорится, победитель диктует правила. Как только будем сильны, сами будем продавливать, и все получится. Просто ժամանակահատվածն է շատ կարճ, պետք է կարճ ժամանակահատվածում հասցնենք ամեն ինչը։ Այստեղ ուսահատվել չկա, համաձայն եմ քեզ հետ։ Okay. Եղավ, ուրեմն եզրափակենք, շատ մերսի, որ եկաք, այս հարցերի վերաբերյալ բոլոր հղումները կան, Telegram-ում դրված է, ում հետաքրքիր է կարդացեք, բացի ես վերջին հոդվածից հետո կտեղադրեմ ռուսերեն թարգմանությամբ, շատ մերսի ձեզ ու շատ բարի գիշեր,